Բարև ձեզ, ծիրներս։ Այսօր եք արդեն մի 15 սարոպեն ստացենք տաղավարում և աշները ժյուր կտրես նայլով մանիտորի վերջապես երբ եմ ձեզ տեսնելու։ Ահա և կատարվեց ապուշիս երազանքը։ Ավելի շատ թե եմ նախընտրում, քան թե սուրճ։ Սերգեյ, ավստրալացի գիտնականները պարզել են, որ օրական առնվազն 3 բաժակ թեյ օգտագործելով կարելի է մոռանալ վատ ինքնազգացողության մասին։ Մասնավորապես այս չափաբաժինը բավական է զարգանալական ճնշումը նվազեցնելու համար։ Հետաքրքիր է, որ թեյի դրական արդյունքը ի հայտ է գալիս ըմպելուց անմիջապես հետո և պահպանվում է կես տարվա ընթացքում։ Դրա համար է թեյի սիրուն խմել։ Նման միտք կարող էր միայն ավստրալացի գիտնականների ուղեղով գալ, որտև գիտես, ասենք, մեկ գավաթ թե ես համում և մորանում ես վատ բաների մասին։ Այո, ինքնազգացողություն դե բարձրանում, դրամատիկ։ Երևի երկրից է, գիտես, իստիս թվում է դա ավստրալիայից է, ոչ թե թեից։ Ասենք հաջորդ հետազոտության, առողջության համար շատ օգտակար է նաև զանազան մրգահյութերը։ Օգտակարության լավագույն երյակում նարնջի հյութն է, որն ավելի լավ է խմել առավոտյան նախաճաշելիս, ինչը նաև կօգնի ձեզ իջեցնել քաշը։ Բայց խորուրդ չեմ տալի այն շատ խմել, որովհետև այդ հյութը շատ այսպես ալերգիաներ է առաջացնում։ Եթե դուք ցիտրուսի հանդեպ զգայուն եք, ապա մի քիչ, ասենք, շատ չխմեք։ Ալերգիկները կարող են խնձոր խմել կամ կոճապղպեղ կամ չէ, մենք խոսել ենք դրա մասին։ Ամերիկացի հետազոտողները փորձ են անցկացրել 20-ից 40 տարեկան մարդկանց 3 խմբի հետ, որոնց ամենօրյա սննդակարգը միանման է եղել՝ կազմված խոզապուխտով սենդվիչից, ձվածեղից և կարտոֆիլից։ Սակայն առաջին խմբի մասնակիցները նույն սնունդը ընդունել են՝ շաքարաջրով, երկրորդ խումբը հասարակ ջրով, երրորդ խումբը թարմ քամած նարնջի հյութով։ Փորձի ընթացքում մասնակիցներից մի քանի անգամ արյուն են վերցրել։ Եվ երրորդ խմբի մասնակիցների արյան մեջ հայտնաբերվել է գլյուկոզայի ցածր քանակություն և իմունային համակարգի ամրության համար պատասխանատու շատ նյութեր։ Հայ, այնքան եմ նախանձում այդ գիտնականներին, ովքեր որ կարողանում են նման պարապ բաների վրա ժամանակ անցկացնել։ Սերգեյ ջան, ինչպես բազմիցս նշել ենք, որ առավոտյան շատ կարևոր է նախաճաշել, որը նաև դու ես չես սիրում անել։ Այո, ես եմ սիրում, ես կարծում եմ արդեն հերուստադիտողն էլ է սիրում, այնքան ենք ասել, որ առավոտ նախաճաշեք, հենց որ աչքերը բացում են, թե չէ, միանգամից ուզում են նախաճաշել։ Չէ, Սերգեյ, պարբերաբար չնախաճաշող տղամարդիկ գտնվում են սրտի նոպաների և սրտային մահացու ելքով հիվանդությունների զարգացման բարձր ռիսկային խմբում։ Այդ կնոջից է։ Այդ կնոջից է, նախաճաշել է հեչ կապ չունի։ Հեչ կապ ունի, տղամարդը կենթանու նման է, նախաճաշը տվեցիր, կնախաճաշի, չտվեցիր, չի նախաճաշի, այդպես է։ Սերգեյ ջան, պարզվել է, որ հաճախ առանց նախաճաշի մնացած տղամարդկանց մոտ սրտի կաթվածի հետևանքով մահվան վտանգը 27%-ով բարձր է եղել, քան պարտադիր նախաճաշողների մոտ։ Բացի դրանից չնախաճաշողները մեծամասամբ երիտասարդ են, ծխող, ամուրի, աշխատում են լրիվ դրույքով և ֆիզիկապես քիչ են ակտիվ շարժվում։ Որ ասեմ, սա խնոջից է, ասում ես չէ։ Իսկ ուշ սնվելը, Սերգեյ ջան, նույնպես վնաս է սրտին, հիշեցնում են գիտնականները, այնպես որ ուշ գիշերը սնվող տղամարդկանց մոտ 55%-ով ավելի մեծ է եղել սրտի իշեմիկ հիվանդության ստանալու հավանականությունը։ Ամեն հայերիս մոտ միշտ շատ ընդունված է, որ գործից գալիս ես տուն ու սկսում ես ուտել, որով ամբողջովին ընդհանգում բան չես գերել, այո, կամ պտի կնիկը ներվերդ ուտի կամ դու պտի ինչ-որ բան ուտես։ Քանի Սերգեյ իմ ներվերը չի գերել, առաջարկում եմ այս պահին դուք նախաճաշեք, կամ թե եք կամ սրճեք, իսկ մենք այս պահին միասին բոլորս տեսնենք, թե ինչ է մատուցում մեզ Զարան եղանակի կանխատեսումներով։ Պրիվետ։ Բարի առավոտ։ Շատ բարձր տրամադրություն ունեմ, նույնը փոխանցում եմ նաև ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Ուրախալի լուրեր ունեմ նրանց համար, ովքեր շատ շոգում են, ասեմ, որ 2-ից 4 աստիճանով կնվազեն մեր եղանակները։ Ուրա, ուրա, ուրա։ Շատ լավ, ուրախ ենք եւ երջանիկ, այո։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի հյուսիս-արևելյան ցուրտօդային զանգվածների ազդեցությամբ։ Օրվա առաջին կեսին ամենուրեք սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին հատկապես հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպների ժամանակ համուժ գնացում 15-ից 20 մ վարկյան արագությամբ։
Օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կնվազի 2-ից 4 աստիճանով։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը սպասվում է 18, ցերեկը կլինի 28 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կնկատվի փոփոխական անպամածություն, սակայն կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մեղրիում գիշերը կգրանցվի 22, ցերեկը կլինի 33 աստիճան տաքություն, Կապանում գիշերը 20, ցերեկը 30 և Գորիսում գիշերը 15, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն լեռնային շրջաններում երեկոյան հնարավոր է ամպրոպ։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 12, ցերեկը կլինի 24 աստիճան տաքություն, Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 20, ցերեկը կլինի 33 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օրվա առաջին կեսին սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին կնկատվի անպամածության ավելացում, առանձին հատվածներում կարճատև անձրև և ամպրոպ։ Սևանալիճի ջերմաստիճանը 20 աստիճան է։ Մարտունիում գիշերը կգրանցվի 13, ցերեկը 23, Գավառում գիշերը 10, ցերեկը 24 և Սևան քաղաքում գիշերը 12, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում երեկոյան կարճատև անձրևներ հնարավոր են միայն լեռնային գոտիներում։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 13, ցերեկը սպասվում է 25 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 18, ցերեկը 30 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրվա մեծ մասը սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն երեկոյան ժամերին առանձին հատվածներում հավանական է ամպրոպ և կարճատև անձրև։ Երեկոյան նաև կդիտվի քամուշ գնացում 17-22 մետր վարկյան արագությամբ։ Արարատի մարզում գիշերը կգրանցվի 20-21, ցերեկը 34 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում ջերմաստիճանը նույնն է, գիշերը կգրանցվի 19-20, ցերեկը կգրանցվի 33 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում երեկոյան կարճատև անձրևի հավանականություն կա միայն լեռնային գոտում։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 18, ցերեկը կլինի 32 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 12, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում օդի ջերմաստիճանը զգալի կնվազի, կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում նաև մառախուղ։ Իջևանում գիշերը սպասվում է 18, ցերեկը կլինի 24 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 16, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Լոռու մարզում ողջ օրվա ընթացքում կդիտվի անպամածություն և ցածր ջերմային ֆոն։ Վանաձորում գիշերը կգրանցվի 15, ցերեկը կլինի 22 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը կգրանցվի 10, ցերեկը 18 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում օրվա առաջին կեսին տեղումներ չեն սպասվում, երեկոյան կդիտվի ամպրոպ և կարճատև անձրև։ Գյումրիում գիշերը կգրանցվի 13, ցերեկը կլինի 25 աստիճան տաքություն, Աշոտքում գիշերը 8, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Իսկ այժմ անդրադառնամ մայրաքաղաքին։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն երեկոյան բարձրադիր հատվածներում կա կարճատև անձրևի փոքր հավանականություն։ Երեկոյան նաև սպասվում է քամուշ գնացում մինչև 23 մետր վարկյանում։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում և Կենտրոնում գիշերը սպասվում է 20, ցերեկը կլինի 34 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 18, ցերեկը 33 աստիճան տաքություն։ Վայելեք ամառվա օրերը առայժմ։ Զովամարը Սերգեյ ջան, դրսում այնպես որ շարիթ կա ուրախանալու եւ դրամատրությունը բարձր պահելու։ Այո, գիտես մոռացել էի որ ամառը ճիշտ ասած, բայց Զարան հիշեցրեց, որ այո, դեռ ամառը։ Սերգեյ ջան, հիմա արդեն անցնենք բարձրաշխարհիկ բամբասանքների շարքին։ 3 օր առաջ իրեն զավակի լույս աշխարհ գալը տոնեցին Քեմբրիջի դքսուհի Քեյթն ու նրա ամուսին Արքայազն ու Ուիլեմը։ Վայս Երուսաղեմի դող ծնգլահան եղան արդեն, ծնգլահան, քանի օր կարելի է լսել, որ սկսվից սպասում էինք, հետո մտածում էինք տղայը թե աղջիկ, հիմա վերջապես ծնվեց։ Ճիշտ ասած, ասենք իմ երեխեքի ծնվելուն այդքան ուշադրություն չէի դարձում, ինչքան ասենք այս երեխու ծնվելուն, էլ։ Ողջ աշխարհն էր սպասում այդ երեխայի ծնվելուն, հիմա արդեն անունը որոշելու այդ փուլն է։ Բա հիմա մի երկու ամիս էլ անունը կարելի է որոշել այդ երեխայի Լիպարիտ։ Անցնենք առաջ։ Նաև հանրահայտ դերասաններ Պենելոպա Կրուզն ու Խավիեր Բարդենը եւս Սերջանիկ ծնողներ են դարձել Սերգեյ, բայց ի տարբերություն Քեյթի ու Ուիլեմի, այս անգամ նրանք երկրորդ երեխային են ունեցել։ Վա, ինչ լավ է, ինչ լավ։ Բայց ես մի տաքսիկ էլ չի ունենա, գիտես, սաղ ասում են տենց դա։ Ասում են չի ունենա, հարևաններ։ Ասում են, ով էր ասում, չգիտեմ։ Հարևան, բայց մի բան մեկ է եղել, բայց մայ դեթ էլ մի բան էր, էլի բան, բայց դու մի ասա տես, շատ լավ չեն էլի մեր հայերը։ Բամբասում են։ Նրա ծնողը Լեոնարդը 2 տարեկան է եւ ներկայում
մայրիկն ու փոքրիկն իրեն լավ են զգում, իսկ ընտանիքի հայրն էլ միայն ուրախ է այն փաստից, որ ԶԼՄ-ների ողջ ուշադրությունը սևեռված է թագաժառանգի վրա։ Բարդեն ասել է, որ ցանկանում է իր երեխաներին հեռու պահել մամուլի ուշադրությունից, այնպես ինչպես Սերգեյը։ Ես ինձ մամուլի ուշադրությունից Դու պապուլի ուշադրության ես, որ ուշանասներ երեխաներին։ Սերգեյ, իսկ հանրահայտ Forbes պարբերական հրապարակել է մինչև 30 տարեկան ամենաբարձր վարձատրվող արծվերի վարկանշային աղյուսակը։ Այո, պարզվում մեզ մասը կանայք են, չէ՞։ Այո, 10-ից 7-ը կանայք են, Սերգեյ ջան։ Այս դեպքում ես կարող եմ քեզ տխրեցնել։ Ինչու տխրեցնել, ես միշտ երազել եմ հարուստ կին ունենամ, հա, ասենք շատ լավ կներ, ասենք ամուսնանա է մի հարուստ կնոջ հետ, երբեք չաշխատեիր։ Այդ հարցում էլ բախտը չվերեց։ Ոչ մի հարցում բախտը չի բերել, միայն մի հարցում է բախտը բերել, որ ես գործընկերուհի ունեմ։ Ամեն ինչ դեռ արժեվում է, Սերգեյ ջան։ Աղյուսակը գլխավորում է ամերիկացի երգչուհի Lady Gaga-ն 2012-ի հունիսից մինչև 2013 թվականի հունիսը նա վաստակել է 80 միլիոն դոլար։ Lady Gaga-ն բան ունի, ես տղամարդու մատոր ունի հաստատ։ Դա ես դրա համար եմ ասում Lady Gaga-ը իրան, էլի, ասենք տենց հա։ Ավելավ է Lady Gaga-ը լինի, բայց ամսական 80,000 միլիոն։ Ահա, ես համաձայն եմ, այո։ Սերգեյ, երկրորդ հորիզոնականում Justin Bieber-ն է, որը այդ ժամանակ հաստատ Նիկա տղամարդը, ասենք հա։ Այս դեպքում երեխա է, այո։ Սերգեյ, դեռ նայլ չի կողնորոշվել, բայց դեռ տղա է։ Նա վաստակել է 58 միլիոն դոլար, որի շնորհիվ իր ԶԼՄ-ների այդ ուշադրությունը ցամբենա վաստակել երկրպագուների արձագանքով։ Այդտեն 7000 տարիքում երբ որ տենց հարը ստանում էր, ասենք վտանգավոր չի անկարծ շեղ են ճանապարհը, չի գիտեմ։ Այդտեն ասենք Amy Winehouse-ը տես, ասենք 20-ականի տարեկան էր արդեն նարկոտիկների այսպես օգտագործումից մահացավ, Justin Bieber-ը պարզ չի, իրան տվել է այդ աղջիկներին, սաղոր լրբերի հետ քաշագալի չի կարելի ախր տենց այ քեզ բան։ Սերգեյ ջան, կարծում եմ դու կարող ես մի քանի դաս տալ նրանց։ Այո, իհարկե, իհարկե։ Մելով գրի բողոքները, մելով որնա թող գա ականջները քաշեմ եւ այսպես ասած ճիշտ ուղղության վրա լավ հայրական ապտակ չէ։ Այո, այո, հայրական ապտակ է կարող։ Անցնենք առաջ երրորդ հորիզոնականում երգչուհի Taylor Swift-ն է 55 միլիոն դոլար եկամտով, Սերգեյ ջան։ Որպեսզի վարկանշային աղյուսակում տեղ են գտել նաև Rihanna-ն 5-րդ հորիզոնականում, ով վաստակում է 43 միլիոն դոլար, եւ Jennifer Lawrence-ը 8-րդ հորիզոնականում, ով վաստակում է 26 միլիոն դոլար։ Տեսեք, որ մենակ Justin Bieber-ն էր մեջի տղամարդը, ենք ինչ-ինչ ճիշտ տղամարդը, որ հելակոտի մեկնա, բայց բոլոր կանայք այսպես հարուստ են եւ բոլոր են մարդիկ, որ ասեն փող աշխատելու մեջ մենակ տղամարդիկ են, բաման սխալվում են, պարզվում է, որ կանայք նույնպես կարող են փող աշխատել։ Ջեքսոնի մայրն էլ որոշել է գումար վաստակել, Սերգեյ ջան։ Հանգուցյալ երգիչ Մայքլ Ջեքսոնի մայրը Քեթրին Ջեքսոնը իր որդու վերջին համերգային շրջագայության կազմակերպիչ AED Live ընկերության դեմ ներկայացրած հայցի շրջանակներում դատարանին հավաստիացրել է, որ Մայքլը չի չարաշահել թմրամիջոցները։ Է վալա իր, այսպես ասած, հավեսին, հա, զարմանալի է մարդը 50 տարեկան տղա է կործրել եւ հիմա զբաղված է հիմարություններով։ Այդ դեղտղել մեռավ չփրծավ, ոչ մորից, ոչ էլ այդպես այլանդակ հասարակությունից։ Սերգեյ ջան, նա ընկերությունից պահանջում է 40 միլիոն դոլար։ Տեսեք, թե ինչ պետք է անի, հա, այդ 40 միլիոն դոլար։ Այդ ասել է, չէ՞, մարդ ասենք իր երեխային է կործրել եւ պահանջում է 40 միլիոն դոլար։ Զարմանում ես երբևից է մարդու ցանկությունների վրա։ Ցանկությունների, իմացությունների, գիտելիքների։ Մենք եւս զարմանում ենք Արմեն Եսայանցի ճաշակի, երաժշտական Եսայանցի ճաշակի եւ ինսեկլոպեդիկ, այսպես, գիտելիքների վրա երաժշտական ասպարեզում կարելի է զարմանալ ամեն օր, որովհետեւ ամեն օր մեր եթերում Արմեն Եսայանցն է։ Մելոդիկա մեր եթերում։ Բարի առավոտ, երաժշտությամբ ապրող իմ շատ սիրելի հեռուստադիտող։ Այսօր մեր ծրագիրը նվիրված է Մայքլ Ջեքսոնի անմահ երգերից մեկին՝ նրա 1987 թվականի Bad ալբոմից։ Այս single-ը լույս է տեսել 1988 թվականի հոկտեմբերի 21-ին եւ պատմում է մի հանցագործի մասին։ Սա Ջեքսոնի ամենահայտնի հիթերից է եւ ընդգրկվել է նրա բոլոր հավաքածու ալբոմներում։ Խոսքը Smooth Criminal երգի մասին է, որը գլխավոր երգն է 1988 թվականի Moonwalker ֆիլմից։ Այն վաճառվել է ավելի քան 7.5 միլիոն օրինակով։ Երգը գրել են Ջեքսոնն ու նրա պրոդյուսեր Քուինսի Ջոնսը։ Երգը երկու նախնական տարբերակ է ունեցել Ջեքսոնի հեղինակությամբ դեռ 1985 թվականին։
Երկի տեսահոլովակը կարծես կարճամետրաժ ֆիլմ-վինիլին, որը տեղ է գտել վերնշված Moonwalker ֆիլմի կենտրոնական հատվածում։ Կինոնկարի գլխավոր դերերը խաղում էին Michael Jackson-ն ու Joe Pesci-ն։ Տեսահոլովակում երևում են ֆիլմի 3 անտուն մանուկ հերոսները, ովքեր հետևում են, թե ինչպես է իրենց ընկեր Michael-ը մի գիշերային ակումբում լուծում բոլոր հանցագործների հարցերը։ Երկը, ինչպես Jackson-ի բոլոր հիթերը, հաղթարշավով անցավ համաշխարհային բոլոր չարթերով։ Առաջին հորիզոնականները գրավելով Բելգիայում, Նիդերլանդներում, Իռլանդիայում, Իսպանիայում եւ այլ երկրներում։ Բրիտանական սինգլների չարթում այն 3-րդն էր, իսկ ամերիկյան Billboard Hot 100-ում 7-րդը։ Smooth Criminal-ի ողջ պատմական մասը ներկայացված է առաջին տան մեջ, քանի որ երկի մնացած մասը կրկներքն է, որը հնչում է անընդհատ։ Երկի սկզբում պատմվում է, ինչպես է նա այդ հանցագործը հարցակվում Annie-ի տան վրա, իսկ կրկներքն է Annie Are you okay? Are you okay, Annie? I think and do love is Annie. Hoban chi patahel? Smooth criminal. Շատ տարբեր բացատրություններ կան այս բառակապակցության համար, այսինքն կոկիկ հանցագործ, երևի մեկը, ով երբեք չի բացահայտվում։ Դե ինչ, դիտեք տեսահոլովակը, որը պարային բեմադրության տեսանկյունից լավագույններից է աշխարում, եւ շարունակեք լսել լավ երաժշտություն։ Ես արդեն մոտ մի 10 րոպե ինչ Վարդուին ոդկը սեղմում է եւ խնդրում. Սերգեյ, ես ուզում եմ ազգիս պատմեմ շատրվանների մասին։ Թե ինչ է ուզում խոսել ինքը շատրվանների մասին, մենք իմանանք 1-2 վարկյանից։ Իրականում սուտեր խափում։ Ամբրանա շոքին շատերի համար իսկական փրկություն են շատրվանները, Սերգեյ ջան։ Ձեզ ենք ներկայացնում աշխարհի 3 լավագույն շատրվանները ըստ Forbes ամսագրի։ Եվ այսպես շատրվան լուսնային ծիածան, որը գտնվում է Սեուլում, Հարավային Կորեայում, Սերգեյ ջան, մինչև 2008 թվականը Սեուլի Բամպոկ ամուրջը, որը միացնում է Հան գետի ափերը, շատ քիչ էին տարբերվում այլ կամուրջներից, սակայն լուսնային ծիածան յուրահատուկ շատրվանի հայտնվելուց պես այն դարձել է քաղաքի գլխավոր տեսարժան վայրերից մեկը եւ նույնիսկ հայտնվել Գինեսի ռեկորդում։ Այո, շատ ուրախ եմ, որ Գինեսի ռեկորդային գրքում է հայտնվել այդ շատրվանը, ես պատկերացնում եմ, թե երևի դեպեսելի ծիածանի տեսք ունի, երևի շատ գեղեցիկ է, երևի այնտեղ էլ լակոտները այսպես վարտիկով լցվում են մեջը, լողանում են, միլիցեք գալիս են ասում են՝ «Մի լողացի, այ լակոտ, չէ, լողանում է, հետո քլոր են լցնում շանոտ է գալի ջրից»։ Երևի է տենց է, չէ՞։ Սերգեյ ջան, չէ, կամրջի կողքերից գեղեցիկ լույսերով պատված, այո, չէ, այնտեղ ոչ մի երեխա, մենք վերջում կդիտենք, Սերգեյ ջան, հաստատ մենք։ Երկրորդ տեղում է շահ թակավորի շատրվանը, Սերգեյ ջան, Սաուդյան Արաբիայում է գտնվում շահ թակավորի շատրվանը։ Շատրվանը համարվում է աշխարհի ամենաբարձր շատրվանը։ Այն կառուցվելու գաղափարը քաղաքային իշխանությունների մոտ առաջացել է 80-ական թվականների սկզբին։ Քաղաքին պետք էր գլխավոր տեսարժան վայր եւ ընտրությունը կանգ առավ հենց շատրվանի վրա։ Երբ 83 թվականի շատրվանը գործարկվեց, այն 120 մետր բարձրություն ուներ, սակայն դա գնալով չբավարարեց եւ դարձրեցին 312 մետր։ Շատրվանը ինքն իրեն ջրում է, այսպես ասած, եւ աճում, թե տես մինչեւ ուր է գնալու, աստված գիտի։ Սերգեյ։ Հետո Վարդուի ջան։ Ես երրորդ տեղում Դուբայի Ֆոնտան շատրվանն է, որը գտնվում է Դուբայում 2009 թվականին։ Ես կզարմանայի, եթե Դուբայի շատրվանը գտնվեր ոչ թե Դուբայում, այլ ասենք Լոնդոնում։ Կամ Սադախլոյում։ Կամ Սադախլոյում։ Սերգեյ, 2009 թվականին Դուբայում կայանում է աշխարհի ամենաթանկ եւ ամենամեծ շատրվանը, որը շատ գեղեցիկ տեսք ունի եւ արեստական լճի վրա կառուցված է շատրվանային համալիրի պաշտոնական բացումն է եղել։ Այո, իսկ մեր շատրվանները, գիտեք, ամենալավ շատրվանը դա, այսպես ասած, մեր հրապարակի վրայի շատրվանն է, որ միշտ երբ որ այսպես նա աշխատում է, տակից լույսեր են վառվում եւ երկում են Երևան դարձած իներևունի։ Ընդ միջելով Սերգեյի Դայլայլը, առաջարկում եմ դիտենք տեսանյութ, որը պատմում է ցայտ աղբյուրների մասին, որը մեր քաղաքում շատ տարածված եւ տարբեր։ Նույն ինքը պուլպուլակն է, սիրելիներս, նայենք պուլպուլակի մասին։ Դիտենք, որ չփչացներ չէր լինի, պուլպուլակը ոնց է։ Քոշինողի օր կյանքը ջրի նման երկարի։ Թումանյանական այս թեմավոր խոսքերն են առաջինը գալիս մտքիդ ամեն անգամ ցայտ աղբյուրից ջուր խմելիս։ Ֆոնտան, ֆոնտեն, եթե Հայաստանը չտեսած որևէ զբոսաշրջիկի փորձեք բացատրել ինչ է ցայտ աղբյուրը, նա կդժվարանա հասկանալ ինչի մասին է խոսքը։ Ցայտ աղբյուր բառը աշխարհի մի շարք լեզուներում չի թարգմանվում, որովհետև ցայտ աղբյուրներ ոչ բոլոր երկրներում կարելի է գտնել։ Գերեզմանացնում եք քաղաքը, բա ո՞նց։ Առանց դրանց ոչ կլինի։ Շատ հաճելի ու յուրօրինակ է, ոչ մի երկրում չկա նման բան։ Բոլորն էլ դրա կարիք ունեն։
Պարզվել է, որ ամենամաքուր ջուրը ցայտ աղբյուրների ջուրն է, էկոլոգիապես մաքուր։ Շատ ծարավ ենք լինում, տաքի չոքից զովանում ենք, շատ-շատ կարևոր են։ Ամռանը կարողանում ենք ինչ-որ չափով մեր ծարավը հագեցնել։ Դա երևի միակ բանն է, որ տարբերվում է ուրիշ երկրներից, որ մենք դա ունենք ու դրանով լավ ենք զգում, որովհետև ապահոված ենք փողոցում քայլելից, գոնե օգտվում ենք։ Ցայտաղբյուր տեղադրելու ավանդույթը եկել է դեռևս 5 ժամանակներից։ Դրա պատճառներից մեկը թերևս այն է, որ հայերը նախկինում ջրապաշտ են եղել։ Այսօր միայն Երևանի տարածքում գործում է 2000-ից ավելի ցայտաղբյուր, դրանցից շատերը ճարտարապետական հիանալի նմուշներ են։ Օրինակի համար Կնդեղցյանի եւ Հովանեսյանի նախագծած հրապարակի վրա 7 աղբյուրը, նա արդեն ինքը իր բանով արդեն արժեք է։ Սայատնովայի ցայտաղբյուրը, Թամանյանի արցանի դիմաց դրված մեծ տենց թասալ։ Եվ մի ժամանակ նույնիսկ ցայտաղբյուրները անջատեցին ջրի սակագնի պատճառով, բայց լավ է, քաղաքապետարանը հետո տեսավ, որ քաղաքը զրկվում է շատ հաճելի այդ միջավայր կազմող ցայտաղբյուրներից։ Դրա համար նորից բացեց և դա շատ լավ է։ 2012 թվականին Երևանի քաղաքապետարանը մեկնարկեց ցայտաղբյուրների բարեկարգման ծրագիրը։ Ինչպես ասում են, քաղաքի բոլոր ցայտաղբյուրները տեղ զննում անցան, ազատվեցին տարիներով կուտակված ջանգից ու փոշուց։ Շատերը պնդում են, որ ցայտաղբյուրներից եկող ջուրն էկոլոգիապես ավելի մաքուր է, քան ծորակից հոսողը։ Մարդիկ հավատում են, որ դրանցում ինչ-որ ֆիլտրեր են տեղադրված։ Իրականում նման բան չկա, ջրի սառը լինելը բացատրվում է ջրի անհնդատ հոսքով։ Վերանորոգվեցին խողովակաշարերը, վերանորոգվեցին հետադարձ գծերը, որպեսզի կարողանան ցայտաղբյուրները նորմալ շահագործվեն։ Ամեն ոք հիմա չի կարող տեղադրել ցայտաղբյուր Երևան քաղաքում, մինչև չունենանք համապատասխան թույլտվություն։ Եթե դրա անհրաժեշտությունը կա և պետք է տեղադրվի այդ վերակառուցման կամ բակային տարածներում այգիների շահագործման հետ կապված, ուրեմն քննարկում ենք վարչական շրջան, Երևանի քաղաքապետարան, դիմում ենք, ստանում ենք համապատասխան տեխնիկական թույլտվությունը Երևան ջրի կողմից, նոր տեղադրում ենք։ Ժողովրդական խոսքն ասում է, անվճար պանիրը միայն Թակարդում կարելի է գտնել, իսկ մենք ասում ենք, անվճար ջուր միայն հայաստանյան ցայտաղբյուրներից կարելի է ստանալ, անվճար դրա այդ մեկտեղ քաղցր ու սառնորակ, ինչպես մեր լեռներից հոսող ջուրը։ Տաթև Ախայան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Հենց նոր ես ու Վարդուին ստուգաբանում ենք Պուլպուլակ բարը, թե ինչպես է այդ բարը ծնվել։ Գիտեք, սիրելի հերոսադիտ դիտող, ինձ թվում է, երբ որ ջուրը խմում ես, այդպեսի ձեն ագալի Պուլպուլ, իսկ հետո որ կուլը կուլ ես տալի, Պուլպուլակ բարը ստեղծվեց այդպես։ Ավերաչած է հետո ինչ են ունեմ, Սերգեյ ջան, ինձ միշտ հետաքրքրել է մի բան, եվրոպական շատ երկրներում սրճարանում հաճախ հյուրասիրում են անվճար ջուր, երբ հաճախորդը գալի նստում է, ջուր են հյուրասիրում, այն դեպքում երբ որ իրենց մոտ վճարովի է ջուրը, իսկ մեզ մոտ անվճարը և չեն հյուրասիրում, ինչու՞։ Որովհետև մենք աշխարի ամենա հյուրասեր ազդենք ներսելիս։ Ազդենք առաջ, որովհետև երբ պուլպուլակներ ունենք, երբ սրճարանը ստողը սկսեց պիտիք նա պուլպուլակի ջուր խմի, հետո նորա։ Այդպես ես ես ջուրը որ խմեմ, հետո կուլ եմ տալի, լոգլոգլոգ, հետո զենա գալի։ Հետո պուլպուլ։ Ազդենք առաջ, խոսենք աշխարհում կատարվող իրադարձությունների մասին, բայց հիմա ցար ինչ եղավ, Սերգեյ։ Ինչ եղավ։ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահ Բարակ Օբաման եւ առաջին տիկին Միշել Օբաման որոշել են փոխել Սպիտակտան ինտերիերը։ Նրանք որոշել են պատկերասրահ բացել Սպիտակտան առաջ չին հարկում, Սերգեյ ջան, եւ փոխել նրանց ընտանեկան ճաշասենյակը։ Ինչ ասում, տեսակ է Օբաման ինչ բարակ այսպես ճաշակ ունի։ Օբամազուկի պատկերասրահը կդառնա առաջինը Սպիտակտան պատմության մեջ, աշխատանքներով կզբաղվի դիզայներ Մայքլ Սմիթը, ում վստահված է եղել նաեւ Օբամաների ննջասենյակի, պաշտոնական նստավայրի եւ օվալաձև աշխատասենյակի ձևավորումը։ Արվեստի նկատմամբ ոչ անտարբեր Օբաման իր հավաքածուն արդեն ունի ամենատարբեր հայտի նկարիչների աշխատանքները, դրանք էլ հենց այնտեղ հավանաբար կներկայացվեն, Սերգեյ ջան։ Այս տախագաները բանու գործ չունեն, գիտես ես զգացել եմ։ Ինչո՞վ ասես, չեն զբաղվում, այդ ժողովրդով զբաղվեք, ցեցեբան կլինի։ Հաջորդ դուրը։ Մոնրեալում Mr. Carter World Tour համաշխարհային շրջագայության շրջանակում կայացած համերգի ժամանակ տեղի ունեցել արտակարգ դեպք։ Hello երգի կատարման ժամանակ Beyoncé-ն նստել է օդափողիչի մոտ, և Սերգեյ ջան, օդափողիչը ոչ, քաշել է նրա մազերը։ Ես վերջի շրջանում կամ հարվածում եմ Beyoncé-ին, կամ մազերն է կորցնում։ Մեր կայտան նավս կավրեն, գիտես, կարողա թուղթ ու գիրը հանենք։ Չէ, Սերգեյ ջան, նա չի ընդհատել երգելը, Սերգեյ ջան, եւ անվտանգ
ասում դեկերը աշխատողները մտածել են եւ կտրել են իր գլուխը որպեսզի մազերը շատ չտանի Չէ Սերգեյ ջան չեն կտրել ինչեւ է արհեստական հովարի միջոցով փորձել են օգնել եւ հանել են մազերը խոսքով հանել են Բիոնսեի մազերը օթա փոխիչից Սերգեյ ջան, մենք ունենք նաև տեսանյութ պատրաստած հովարերի մասին, չէ՞ դրա մասին, հովարերի մասին։ Ես կտեսնեի այդ տեսանյութը, ինչպես է Բիոնսեի մազերը, բայց մենք ուրիշ տեսանյութ կնայենք, հիմա ինչ արենք այս տեսով։ Դու ուրախանում ես ուրիշի դժբախտության վրա։ Այո, շատ ուրախ եմ, ախր ոպե։ Տեսանյութ։ Հին հռոմեացիներն այն կոչում են ֆլաբելիում, հույները ռապիդիոն, եվրոպայում օպախալո։ Այսօրվա օթորակիչներին հնում փոխարինում էին հովհարները։ Դրանց առաջին նմուշները սկսել են օգտագործել Չինաստանում մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակում։ Ծառի ճյուղ, տերև, թուղթ, հետո չծալվող հովարներ, սա մինչև 16-րդ դարը, որից հետո ստեղծվեցին ծալվող հովարները եւ արդեն մեծ տարածում ունեցան նաեւ եվրոպայում։ Բարոկոյի դարաշրջանում դա եղել է շատ ակտուալ եւ այն ժամանակ կային հատուկ վարպետներ, նկարիչներ, որ աշխատում են հենց այդ անում են նկարչություն հենց այդ վերների համար։ Այդ ընդունում դա որպես աքսեսուար, որը քեզ օբրազը տալիս ու ինչ-որ խաղ։ Եվրոպաներ թափանցելուց հետո հովարը դարձավ ոչ այնքան հովանալու միջոց, որքան կանանց գեստապահարանի մի մասը, որի միջոցով կանայք հայտնում էին իրենց զգացմունքների ու մտադրությունների մասին։ Հաղորդակցման այս եղանակն ուներ իրեն բնորոշ ծածկագիրը, անգամ այդ լեզուն բացահայտող գրքեր են գրվել։ Այյոն համարժեք էր ձախ ձեռքով հովարը աջ հայտին հպելուն, ոչը բացված հովարը աջ ձեռքով ձախ հայտին։ Ես քեզ սիրում եմ այդ ձեռքով ցույց տալ փակ հովարը դեպի սիրտը։ Ես հիշում եմ, որ իմ տատիկ ունեցել է բազմաթիվ տարբեր նախշերի ուզորների, տարբեր, չգիտեմ, լավանդայի հոտով, չգիտեմ, սանդալովիմ, каким-то запахом եւ այլն, մի աքսեսուարը, որ ցանկացած կին երևի թե տանը պետքա ունենա։ Ուղակի անպայման չօգտվել, բայց մի հատ վեր պետք է ունենաս։ Իդեպ նշանակություն ուներ նաև ընտրված հովարի գույնը, ցույց տալով տիրուհու տրամադրությունը։ Սպիտակ հովարը անմեղության նշան է, սևը թաղցի, կարմիրը ուրախ լինելու, դեղինը մերժման, իսկ կանաչը հույսի։ Այսօր թեև խանութներում ու փողոցներում հանդիպում ենք հովարներով մարդկանց, բայց նախկին նշանակությամբ դրանք այլևս չեն կիրառվում։ Եվ այսօր դժվար թե որևէ տղա հասկանա կանացի հովհարային լեզուն։ Ինա Մկրտչյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Իսպանացիներն են, չէ՞, հաճախ օգտագործում հովհարներ եւ բարի միջոցով։ Տեսնես այդ նշանակություններին։ Այո, ճապոնացիներն էլ, բայց չեմ կարծում, որ այդ մշակույթը Հայաստան տարածված է եղել, որովհետեւ մեզ մոտ դա ուղղակի այսպես։ Եվ մենք շատ հաճախ ասենք, ոչ միայն հովար ենք օգտագործում, ասենք գազետ։ Ոհե փոր շոկ, հա՞, չէ՞։ Ինչ ձերքի տակ ինչ որ պատահի, այո, ինքան որ հաստ գիրք չլինի։ Բարակ բաննի էսպես արում, բայց լավ է, չէ՞, ամենաառաջին էսպես ասած զգացողությունը շատ հով է, հետո հենց որ ստոպ ես տալի, էլի շոկում ես։ Ահա, ոչի, Սերգեյ ջան, լավ է, երբ որ տան օթորակիչի աշխատում եւ էսպես միշտ էլ նույն ջերմաստիճանի հով է լինում պահպանում։ Ավտոմեքենայի մեջ տան է, ինչու՞ չէ։ Ավտոմեքենայի մեջ չեմ սիրում, որովհետեւ հաճախ դուրս ես գալիս, ես գալի մրսում ես, հիվանդանում ես, բա։ Ես առաջարկում եմ հիմա դիտենք մեր տեսանյութը մինչև օթորակիչների մասին, մինչև Սերգեյի եզրակացություն անել օթորակիչի մասին։ Այո, այո։ Խոշոր վաճառակետերի տերերը գիտեն, եթե 40 աստիճան շոքին խանութում օթորակիչ ու մեղմ երաժշտություն միացնեն, ապա եկամուտի չափը երակի կբարձրանա։ Անցկացված հարցումներն անգամ փաստում են, որ մարդկանց աշխատունակությունը աշխատասենյակում օթորակիչի առկայության դեպքում զգալի աճում է։ Կարևոր են, հա, բայց այդքան էլ էկոլոգիական չեն։ Հիվանդության պատճառը դառնում, բայց ես թվում է կարևոր են այս շոքերին։ Վտանգավոր է, ճիշտ է, մեքենայի մեջ կոնդիցիոներ չեմ ասում, ես վախում եմ, բայց դա ընդհանրապես որ այս շոքին պետք է։ Բայց վտանգավոր է, ամենադեպս երեխաների համար։ Բայց շոքը ավելի վտանգավոր է։ Ճիշտ ասած, ես ինֆորմացված չեմ այդ հարցում։ Ինչ վտանգ կարող է լինի։
Առաջին հայացքից փրկություն իրականում պոտենցիալ թշնամի, մասնագետների վստահեցմամբ օտարակիչների հասցրած վնասի մասշտաբները տարեց տարի աճում են։ Եթե ձեզ մոտ հաճախակի նկատվում է գլխացավ, կոկորցի ցավ, արցունքահոսություն կամ կթանցքերի չորացում, ապա օտարակիչի սինդրոմ կոչվող հիվանդությունը ձեզ ևս չի շրջանցել։ Օտարակիչները պետք է պարտադիր լինեն 3 մետր հեռավորության վրա, իսկ մեր օֆիսի աշխատողները շատ են սիրում դնել հենց կողքը, աճ կամ ձախ կամ ուրեմն արջևում։ Արջևում մենք ուրեմն ձեռք են վերում մինինգիտ հիվանդություն, ճակատային մասի բորբոքում, որը շատ երկար է տևում նրա առողջացումը, ձախ եւ աճ կողքերում ուրեմն ականջի բորբոքում, այսինքն օտիտ հիվանդություն, եթե հետևից է անմիջապես հչում քամի, օստեոխոնդրոզներ, օստեոպարոզներ, ժողովրդական լեզվով ասում են «վայ, վիզս բռնվեց»։ Եթե դրսում 40-35 աստիճան է, ապա տանը պետք է լինի 20-23 աստիճան ջերմաստիճան։ Ոչ, օթորակիչից հրաժարվելու կարիք չկա, պարզապես պետք է դրանից որոշակի հեռավորության վրա գտնվել։ Ազատվեք օթորակիչը բազմոցի մոտ տեղադրելու սովորությունից և մի զլացեք դրա ֆիլտրերը պարբերաբար մաքրել։ Օթորակիչն աշխատելիս կլանում է շրջակա միջավայրի փոշին ու մանրեները, անջատելուց հետո այդ փոշին հավելյալ փոշի է գումարվում։ Հետագայում այն սկսում է ողջ սենյակով մեկ շրջել, վնաս հասցնելով շնչուղիներին։ Եթե չեն մաքրվում, ոչ մաքուր օդը նորից դուրս է գալիս սենյակ։ Դրա համար խորհրդատրվում է 2 շաբաթ մեկ պարտադիր դուրս բերել ֆիլտրերը, բավականին հեշտ դուրս են գալիս, լվանալ նորից տեղադրել, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Օտարակիչը պետք է լինի պատից որոշակի չափով հեռավորությամբ, մոտ չլինի առաստաղին, և օգտագործվում է զուտ կախված սենյակի խորանարդ մետրով։ Նոր, ուրեմն, օտարակիչները տանում են ամբողջ այդ քամու միջոցով բարձրացնում են վեր ամբողջ մանրեները։ Պետք է ամեն հյուրից հետո հատակը լավ մաքուր պահենք, եթե ունենք երկրորդ սերնդի օթորակիր։ Տարածված կարծիք կա, որ առաջին սերնդի պտուտակով օթորակիչները շատ ավելի անվտանգ են, քան ժամանակակից օթորակիչները։ Իրականում, սակայն, վերջինս առաջինի համեմատ մի շարք առավելություններ ունի։ Արդեն երկրորդ սերնդի կանդիցիոներները ինվերտրային սերիաներն են, որոնց մեջ բավականին օգուտն է, սկսենք իրենց գազից, R410 A գազով են աշխատում, որը բնական գազ է։ Այդ գազը չի վնասում մեր օզոնային շերտը և էկոլոգիապես մաքուր է համարվում։ Օթորակիչները սպանում են օզոնային շերտը անկենթան դարձնելով օդը։ Օթորակիչների շուրջ պտտվող նմանատիպ սարսափազդու խոսակցությունները հանգեցրին նրան, որ արտադրողներն արդեն մտածում են ստեղծել էկոլոգիապես մաքուր, դեռ ավելին առողջարար օթորակիչներ, որոնք աշխատելիս 7 կարտադրեն։ Սակայն նույնիսկ այդ դեպքում անվտանգության թիվ 1 կանոնը նույնն է մնալու. օթորակիչից պետք է առնվազն 3 մետր հեռավորություն պահպանել։ Տաթևախայան, Սերյան Արզոյան, Առավոտը Շանթում։ Բա սիրելներս, հիշում եմ խորհրդային միության օրոք կային հենց մեծ հենց օթորակիչներ, որոնք որ Բաքուն էր արտադրում, և այդ Բաքվի կանդիցիոներները զիլ այսպես սառնարանի ձեն էին հանում։ Իսկ հիմա կան օթորակիչներ փոքրիկ, որ ձեռքի հենց, կամ հենց Անձրևանոցի տիպիկան, նաև այս ծոցը, և օթորակվում ես փոքր ձեռքի։ Մենակ կոմդ կով կասեր, դա ծոցը կծել, դա դիգաս, հա ձեռքի ձեռքն է, բամը ծոցը չեն կծում, գովազ դա մեր հետերում, լավ գովազ, ծոցն ես կծում, որի մազերս ես կա։ Եվ այսպես սիրով ներկայացնեմ մեր հյուրերին լեռնագնացության և ալպինիզմի մասին ենք մենք խոսելու, և մեր հյուրերն են ալպինիզմի և լեռնագնացության տուրիզմի ֆեդերացիայի անդամներ՝ Երենա Շուվայևը Պետրասյանը, Սուրեն Պետրոսյանը և Էլեոնորա Արարատյանը։ Բարի առավոտ։ Բարի ձեզ։ Ինչ նա չեմ ասում, լեռնագնացության և ալպինիզմի, ոնց ուղղակի թարգման են, հա՞, այդ բառը, թե դա տարբեր բաներ են։ Սուրեն ներկայացնի։ Ըստեյության տարբերություն որպես այդպեսին չկա, որտեղ ալպինիզմը նույն լեռնագնացությունն է։ Ըստ էության կարող ենք ասել այդպես, որ նույն լեռնագնացությունը, այնտեղ կան որոշակի տարբերակիչ նշաններ, սակայն մեր պարագայում, Հայաստանի պարագայում այդքան էլ հատկանշական չի։ Լավ, Հայաստանում կան ինչ-որ լեռներ, որտեղ որ իսկապես լեռնագնացության համար հետաքրքիր են, հա, դժվար են կամ բան։ Հայաստանը որպես լեռնային երկիր բոլոր լեռները կարելի ասել հետաքրքիր են և լեռնագնության համար լավ է։ Հայաստանի լեռների 80% ես բարձրացել եմ առանց այս պարագաներով, ուղղակի բարձրացել ինչեր եմ։ Այս պարագաները, կոնկրետ այս պարագաները կարծում եմ պետք կգա միայն Արագածի հյուսիսային գագաթը բարձրանալիս, որովհետև այնտեղ արդեն ոչ միայն ուղղակի բարձրանալ, այլև նաև
տեխնիկական որոշակի հատված կա, որտեղ որ պետք է հաղթահարենք։ Արազատը բարձրանալու համար եւ Սերգեյի ձերբազատվելու համար։ Ձենքը երեխաների ձերքում վտանգավոր է, խնդրում եմ, եթե կարելի պահեք, հա, այս, ասենք, աղջիկ երեխա, մի վնաս կտայի, հետո հերը պիտի գա գրի բանը։ Եվ սա օգտագործում ենք նայած ինչ եղանակին, այսինքն ձմռանը միայն կարող ենք այս սպարագաները օգտագործելով բարձրանալ։ Այսինքն դա սարու ջարդելու համար է, հա։ Սա լավ։ Սա կոչվում է կոշկաներ, պատվիկներ, ահա։ Բարդին դա մոդայի կոշիկ է, քաղաքներ սա պարելու ժամանակ։ Իհարկե Սերգեյ ջան, եթե քեզ այդ պարեի, դուք մենակ սա կարեն։ Շատ լավ պատժեշտ կարելի անել։ Լավ, քանի տարի ինչ գործում է ձեր ֆեդերացիան։ Մոտ 2 տարի գործում է ֆեդերացիան, արդեն ունենք 50-ից ավել, այսինքն ֆիքսած անդամներ, վարչության անդամ, ինչ որ ղեկավար մի մաս։ Որն է նպատակը ֆեդերացիա բացելու։ Մեր նպատակներից մեկն է ձևավորել մեր թիմը, այսինքն մեր մարզական է թիմը, հետագայում արդեն միջազգային մրցումների մասնակցելու համար։ Ալպինիզմը սպորտաձևա թե հոբի։ Երկուսն էլ կարող ենք նշել։ Լավ, որովե երկրներ գնում եք մաղլցելու, հա, բարձրանալու, որտեղ եք եղել։ Այսինքն, օրինակ, այս կիրակի մեր թիմը գնալու է Բեզենգի, դա գտնվում է Կաբարդինա-Բալկարիայում, Էլբրուսի տարածքում, այդտեղ միջազգային մրցումներ են լինելու, պատրաստումներ, եւ թիմը մեկնելու է այդտեղ մասնակցելու։ Թիմը ասելու ինչ նկատի ունեք, քանի անդամ ունի ֆեդերացիան եւ ինչպես եք ընտրում, որ ով մեկնի։ Հիմնականում մենք ունենք 50-ից ավել անդամ, բայց այս անգամ գնում է 5, երևի թե մի 5 հոգի։ Հիմնական մեր խնդիրը հիմա ֆինանսական այդ մի մասն է, այսինքն պետության աջակցություն մենք ոչ մի աջակցություն չենք ստանում, դա արդեն գործում է։ Պետությունը սա հոգսերը թողած, պետք է դեմ հիմել ձեզ աջակցես։ Դե մենք արդեն գրանցվել ենք նախարարությունում որպես սպորտաձև։ Որ նախարարություն։ Սպորտի նախարարությունը, այո, եւ հիմնականում ֆեդերացիան է աջակցում իր ֆինանսական միջոցներից եւ արդեն անձնական միջոցներով մի քանի հոգով, ով կարողանում է եւ ամենաուժեղ մարզիկները գնալու են Բեզենգի։ Լավ, այդ մասնակցությունը ինչ է տալիս մեր մարզիկներին։ Կարծում եմ առաջին հայացքին դա Հայաստանը ներկայացնելն է տարբեր երկրներում եւ փորձել ներգրավել այդ միջազգային սպորտաձևերում եւ նաեւ դա արդեն ինչ որ ասեմ անձնական զարգացումն է սպորտային, հա, այդ հմտություններ ձեռք բերել։ Նա, ասում եմ, а у вас несчастные случаи были? Нет, будут. Нет, пока что не было, слава богу, не было. Բայց նաև բավականին շատ հիմային արդեն որպես արդյուն կարող են գրանցել, որ Հայաստանի հավաքականը մի քանի բավականին լուրջ հաջողություններ ունեցել է մեր տարածաշրջանի մակարդակով, դա եղել է Պարսկաստանում, դեմավեն Սար 5700 մետր, Կազբեկը, անցյալ տարի Էլբրուսը եւ դրանից հետո նաեւ այս տարի, որ Հայաստանը առաջի անգամ իր պատմության մեջ մասնակցեց անկախ Հայաստան։ Ուհ, պատմության մեջ առաջի անգամ մասնակցեց սկայ ռանինգի լեռնային բասկի մի անկախ պատմության, թե չէ, ասես կարող են 4000 տարուց պիտի գանք ասես ոչ մի անգամ չի մասնակցել, իսկ հիմա մասնակցում։ Այս տարի մայիսին Կաբարդինո-Բալկարիայում անցկացվող սկայ ռանինգի հայերեն ասած երկնային բասկի միջազգային առաջնությանը, որտեղ առաջի անգամ ենք մասնակցում եւ մեր տղաները Հովանեսը, Լևոնը եւ Վարդանը բավականին լավ արդյուն գրանցեցին, նույնիսկ Լևոնը, ով հիմա ծառայում է Հայոց բանակում, մտավ տասնյակի մեջ, որը իրականում բավական լուրջ արդյունք էր, որովհետեւ այնտեղ մասնակցում էին աշխարհի ուժեղագույն լեռնագնացները։ Կարո՞ղ եք ինձ բացատրել սենց մի բան, կիսվեք մի քիչ հեռուստադիտողի հետ ձեր զգացողություններով, հա, երբեք երբ բարձանում հասնում եք ձեր նպատակին, հա, ինչ եք զգում, որ մենք մահկանացուներս չենք հասնում, ասենք, դա։ Я не очень поняла, извините. Не очень поняла? Да. Я гадости говорил. Правда? Но я все равно вам верю. Я бы хотел узнать, какие чувства у вас бывают, когда вы наконец достигаете какой-то вершины? У вас что-то происходит, что мы, простые смертные, не понимаем? Ну, смотря как к этому подходишь. Для кого-то это спортивный интерес, для кого-то это нечто другое, это состояние души. Вот. И я считаю... Знаете, что смотрите нас, да? Мекки Амар, да, спорта, и с Мекки Амар, ничего же, хоккей-вичак.
И? Ну, для меня лично это состояние души, как для человека творческого. И я стараюсь впоследствии все свои ощущения описать в очерках или рассказах. Ильхамар, да, Хокевича, Вичаки, в Канивурна, Груме, Звонцаскаца, да, Техца Горцака, Марте, Наев, это Груме, Иш, Спилосец, Сгацовуцунмере, Талисе, Техтин. Ձեր ֆեդերացիայի անդամները նաև ունեն այլ մասնագիտություններ, սա որոշ չափով հոբի է նրանց համար։ Այս պարագայում, իմ պարագայում, եթե ես նշեմ, ունեմ այլ մասնագիտություն, բայց սա ես չեմ համարում որպես հոբի, որովհետև հատկապես եթե ես գնեմ որևիցե մի սար կամ որևիցե մի տարածաշրջան, որտեղ ներկայացնել եմ Հայաստանը որպես այդպիսին, դա ինձ համար չի կարող հոբի լինել, եթե ես չներկայացնեմ որևիցե իմ հայրենիք, եթե չներկայացնեմ, դա իմ համար արդեն հոբի կարող է լինել, բայց այն պարագայում, որտեղ ես ներկայացնում եմ երկիրը, դա արդեն ինձ համար չեմ կարող ուղղակի որպես հոբի մոտիկանալ դրան, եթե ես գամ որևիցե ինձ պատմ ինչ որոշակի բաներ ինձ չեն հերիքում, որ ես պատշաճ կերպով ներկայացնեմ Հայաստանը, ես բնականաբար Հայաստանյանից չեմ մասնակցել։ Լավ, ես ինչքան լսել եմ մեր ալպինիստերին, իրենք միշտ ալպինիզմը մոտեցնում են այսպես, տանում են հայրենասիրական դաշտ, այսինքն մենք ներկայացնում ենք երկիրը, մենք պետք է ցուցենք, որ մենք հայ ենք եւ այլն եւ այլն։ Ես ճիշտ ասած ինչքան տեսել եմ ալպինիստների մասին կինոներ կամ որովինչով կարդացած մի բան, այնտեղ ավելի շատ մարդկային, այսպես որակների մասին են խոսում, քան թե ազգային մարդկային, հա։ Հիմա եղել է որևէ դեպք, երբ որ դուք իսկապես ինչ-որ հիասթափվել եք որևէ մեկից որպես մարդ, որ տարել եք հետներդ սար, հետո հասկացաք, որ այս մարդը սա գնալը պետք չէ, լավ կներ, դե թողեք։ Ես ուզում եմ պատմել, նախնական օրինակ ֆեդերացիան կազմում է եւ անցկացում է դասընթացներ, այսինքն այն մարդկանց, ով հետաքրքրվում է այդ սպորտաձևով, եւ առաջինը ինչ որ ասվել էր մեզ, դա էր, որ եթե գնում ես, դու պարտավոր ես եւ արդեն ինչ որ պարտականություններ ես գրում այդ մարդու նկատմամբ, ում պետք է տանես, այսինքն պատասխանատվություն, հա, պատասխանատվության զգացում, եւ առաջին հերթին դու պետք է իմանաս այդ մարդուն ում հետ ես դու գնում, եւ հասկանալի է, որ ցանկացած մարդուն չես կարող վերցնել եւ քեզ հետ տանել սար, այսինքն դու պետք է իմանաս ում հետ ես գնում, եւ չէ որ ասում են վերևը բոլոր մարդկային վատ եւ լավ հատկությունները դուրս են գալիս, եւ մարդ հնարավոր է ինքն էլ չիմանա իր մասին, թե ինչ չէ՞։ Եղել է այդպիսի մի քանի անգամ, օրինակ նմանատիպ պահեր եղել են, երբ գնացել ենք վերջերս, օրինակ գնացել ենք Արայի լեր, եւ մեզ հետ եկել են տարիքով երկու կին, նրանք կես ճանապարհ անցան եւ ասացին, որ մենք չենք կարող գնալ, մենք բացատրեցինք, հա, մենք բացատրեցինք ինչպես իջնել, այդպես է տեղ թողել, շատ դժվար ճանապարհ չէր եւ մենք շարունակեցինք, հետո զանգահարում են, ասում են մենք կորել ենք, եկեք մեզ օգնեք։ Արայլերից ո՞նց կան կորեն, ո՞նց է ճիշտ, իջնելով դաշտաբար։ Դեպս Հայաստան կորել հնարավոր չէ, չէ՞։ Արատը կոմից էր ու՞մ։ Վախի զգացմունքներ իրենց մոտ, եւ մեր մարզիչը մեզ թողելով, մեզ թողեց, մենք արդեն իջանք եւ գնաց տատիների հետեւից անմիջապես իրենց իջացրեց։ Տատիների մի չէ տարեկները, դուստաս զարբազանելանի մարտիկ։ Հետաքրքիր է, սկզբում ճշտում եք, այդ մարտը կարող է բարձրանալ, թե ոչ, զարգերական ճնշման այդ խնդիր ունի, թե ինչ որ նախնական կա փուլ, որ անցնում են։ Կարծում եմ ամեն մարդ իր համար պետք է որոշի։ Չէ, ես չեմ կարծում, որ ամեն մարդ կա, որ ասենք ադեկվատ չի, չի կարող որոշել։ Ինքը ճնշում ունի, բայց չի գիտի դրա մասին, կամ գիտեմ, դիսիբլ հարաբերած խնդիր ունի, բայց կամ հորմոնալ դիսբալանս ունի, ինչ-որ մարդ է սելի։ Դե նախնական ինչ աշխատանքներ տարվում են այդ մարդկանց հետ, սակայն միգուցե իրենք որոշում են եւ ցանկանում են գնալ, արդեն չես կարող ոչ մի բան անել։ Ես առաջարկում եմ միջվեն գովազդով, որից դուք շարժակենք թեման։ Գրքի վերադարձանք, հիշեցնենք, որ զրուցում ենք ալպինիզմի եւ լեռնագնացության մասին։ Սերգեյ, անդադ ուսումնասիրում եք Կոշիկը։ Կոշիկը, հա, Կոշիկը, շատ սիրուն Կոշիկը։ Ես ուղղակի ուզում եի նաեւ հարցնել, Հայաստանը լեռնային երկիր է, բայց ֆեդերացիան ընդամենը 2 տարի է, ինչ որ կա։ Ինչու է այդպես։ Вообще все удивляются, когда узнают, что Армянской Федерации всего лишь 2 года. Как-то горная страна, где 77% территории занята горами, и всего лишь 2 года федерации. Зарбалу мен чатер, вори ман мен тамене ерку тари мен чат федерация нка, вори дев йотанасун йот токус мер еркри лерна ине. И?
Вообще, можно считать родоначальником армянского альпинизма Хачатура Абовяна, который в 1829 году первым поднялся на Арарат. А, я декали Хачатура Абовян, а сегодня на Арачи альпинист, но бартацеле Араратлер, это то, что мы говорим, что дальше. Ну, с 1923 года, уже с советского периода, подъемы уже стали регулярными на Арагац. Даже в 1935 году на Арагац было поднято 1000 человек. Да, вот. Сам директор Вицартен Шатхачас Ксумен Барсанал Левнерин, а иск в 20-каком? В 30-м? В 1935 году. А, Ярасунгинел Ксумен Барсанал Арагац Лев. Е Барсан Мотаурапес Каньоки? Хазар Хоки Барсан. Инчейн Анумунде Астанс Гиди. И что дальше? Ну, к слову, нужно заметить, что где-то, по-моему, в 1951 году именно в Армении были проведены первые соревнования по скалолазанию, в которых... На территории Арзни. Да. И... Мектовин, Артен, Мерцумдерен, Казмакерпум, Левнагенаснера, Теов, Ов, Ничпецкий Барсанал, Жайра Магалсман, Мерцумнер, это Аркиде. Вторые соревнования уже были в Грузии в 1952 году. Один из участников тех соревнований, Агван Ашотыч Четинян, вот, он, слава богу, жив до сих пор, находится в здравии и в прекрасной форме. Он рассказывал, как это все происходило. Тогда не было такого снаряжения, они обвязывались веревками, поднимались по скалам в калошах. Вот, и их дисквалифицировали, если веревка растирала плечо, появлялась кровь, их могли дисквалифицировать. И поэтому они туда подкладывали газету, там, резину, лишь бы не пораниться. Агван как его? Агван Ашотович Четинян. Да, Агван Ашотович Четинян. Воман Агван Ашотовича, ну и пес. Ասենք նինա է եղել Լեռնագնացյան հիմնադիրներից և իրենք այսպես ձերքի տակ եղած ամեն ինչով բարձանում էին սարը և ունեին ինչ-որ մագլցում էին պարաններով, ոչ պրոֆեսիոնալ սարքերով, բայց ինձ հետարքիր է վերջապես երբ է ընդհատվում այդ կապը, հա, երբ է հետո կտրվում այդ ամեն ինչը, երբ է մոռացվում Լեռնագնացյունը Հայաստանում և հետո էլ կարիք է լինում ստեղծել ֆեդերացիա, կարող եք ասել? Կարծում եմ, և բոլոր սպորտաձևերը և հիմնական ինչ-որ հետաքրքրությունները կտրվում են, այսպես ասած, դժվար տարիներին, հա, կայացման, Հայաստանի կայացման դժվար տարիներին, քանի որ արդեն հասկանալի է բոլորիս համար, որ մարդկանց մտքերում ոչ մի սպորտաձև և ոչ մի զբաղմունքներ չկան։ Խորհրդային խմբեր, այլ համակարգված էր դա, ունենք ֆեդերացիա։ Խորհրդային միությունում բավականին զարգացած է եղել Հայաստանում էլ մեր մասնագետները և սպորտ մարզիկները գնում մասնակցում էին տարբեր երկրներում, մեկ անգամ պետք է բարձրանային Էվերեստ, նաև այդպիսի ինչ-որ… Էվերեստ բարձրաներ ունենք։ Հայաստանից 4 հոգի ունենք և խորհրդային տարիներին պետք է բարձրանային Չինաստանից մարզիկների հետ և մեր հայ մարզիկները, բայց քանի որ Ռուսաստանի, Չինաստանի հարաբերությունները ինչ-որ խնդիրներ են առաջանում և այդ վերելքը չի իրականանում։ Իսկ հիմա մենք բարձրանում ենք Էվերեստ, Վարդուն շատ ա ուզում։ Էվերեստ բարձրացողը հայ ազգին ծեղիլ է Իգոր Խալասյանը, որը մի քանի տարի առաջ բարձրացավ Էվերեստ, բայց դրանից հետո դեռ չունենք Էվերեստ բարձրացող։ Հույսեր կան, բայց։ Հույսեր կան, իհարկե։ Լավ, Լեռնագնացյուն և տղամարդ ընդունելի հասկացողություն է, բայց Լեռնագնացյուն և կինա ինչպես ընտրեցիք… Գիտեք, անգամ կնոջը նավի վրա չեն վերցնում, ասում են նավ սա, բան, գործ չունենք, բայց այսպես բաներ կա, չէ։
ես աշխատանքի բերումով ծանոթացա ֆեդերացիայի հետ, ինքս լրագրող եմ եւ ասուլիսներից մեկում տենց լուսաբանում էի, թե մեր մարզիկները գնացել էին Իրան եւ բարձրացել էին դեմավենդ։ Միջև այդ տեղյակ չէի, որ նմանատիպ ֆեդերացիա գոյություն ունի Երևանում եւ հետաքրքրվեցի, փորձեցի մասնակցել, անցա դասընթացներ մի քանի ամիս, հետո փորձնական շրջան եւ հետագայում դարձա ֆեդերացիայի անդամ։ Հետաքրքիր, կանայք ինչքանով են հուսարի ճանապարհի ընկեր կոնկրետ ձեզ հետ։ Կանաց է կանստաց այդ մարդը, ինչ կար ասի, պարզապտի ասի ամեն ինչ լավ է էլի։ Համերի լսենք էլի։ Կան կանայք, որոնք շատ ավելի հուսարի են, քան տղամարդիկ։ Եվ կան տղամարդիկ, որոնք շատ ավելի հուսարի են, քան կանայք։ Կան, ուղղակի այստեղ երկու հիմնական բաղադրիչ է շատ կարևոր լեռնագնացության համար։ Ամենաառաջին դա պետք է հոգեբանորեն պատրաստ լինի մարդը որպես անձ եւ ֆիզիկապես շատ պետք է պատրաստ լինի։ Եթե այս երկու որակները ունենում է տվյալ անձնավորությունը, որևիցե խնդիր կարծում եմ։ Իսկ առաջին բժշկական օգնություն, ասենք մեկը սայթակել է, վնասվածք ունի եւ այլն։ Քիչ առաջ Օրելյանորան ասեց, որ ֆեդերացիան դասընթացներն անցկացնում, այդ բոլոր փուլերը անցեք ասում, որովհետև դա առաջնային խնդիրներից մեկն է օգնություն ցուցաբերել կոկոակցին, որովհետև այնտեղ ամեն մի շարժումը կարելի է մահացու լինել, որից է սխալ կործված նույնիսկ վարկյան, որը դու անտեղի ես վատնել, կարող է ճակատարական դեր խաղալ։ Դրա համար բոլորը պարտադիր օգնել բարձանում են սար, ընդհանրապես լեռնագնացության զոնը պարտադիր է առաջնային խնդիրներից մեկն է տիրապետի առաջին բժշկության։ Երեք հյուրերն էին բաները պարապլանով թրշող տղեկն էին եւ ես հասկացա, որ կան մարդիկ, որոնք որ ադրենալինի պակաս ունեն ուղղակի, ասենք իրանք տուն նստած են, ձեռքերը քորա գալի, ասենք ինչ անեմ, որպեսզի կյանքը լինի ավելի հետաքրքիր։ Ինչ է լեռնագնացության ձեզ համար կյանքում, ասենք ընդհանրապես ինչ է։ Եթե չբարձանա կգժվեք, ես լսել եմ, որ մարդը չի բարձրանում, ինքը շատ վատ է ազգում իրան։ Ասենք պիտի ոնց որ նարկոտիկի հիմա մի բան է, կախվածություն է։ Դուք ճիշտ ասացիք, դա նարկոտիկի տիպի արդեն մի բան է դառնում։ Այսինքն, եթե մեկ անգամ լինում ես այդտեղ, այդ բարձունքում, դու այդ պակասը զգում ես։ Քեզ ձգտում ամեն անգամ, դու գնում ես, եւ ամեն անգամ քեզ համար ավելի բարձր նիշ ես դնում։ Դիտեք, մի անգամ բարձացել եմ, չեմ էլ հիշում որտեղ, բայց մի 3000 մետր ավել էր, քան թե ծովի մակերևույթը։ Եվ զգացի, որ գլուխս պտտվում, ոչ թե պտտվում է, ոնց որ դա չգիտեմ, ասենք, ինչի հետ կարող ես համեմատել, ոնց ուղացել ես։ Դուրս եմ ասում, ոնց որ ինչ որ նարկոտիկի տակ ես, այսպես եւ անընդհատ ծիծաղում ենք, ինչ եմ ասում, ոնց որ ուռած, որտեվ ասենք անընդհատ ծիծաղում ենք, նման բան կա իրականում, թե մեզ մոտ է այդպիսի ռեակցիա։ Չէ, իրականում կա նման բան հատկապես առաջանում այն պարագայում, երբ որ ֆիզիկապես պատրաստված չեք լինում, որտեվ այդ պարագայում թե ճնշման տատանումներ եւ թե թթվածնային քաղցը գիպոքսի ասվածը, թթվածինը լավ չի սնուցում ուղեղը, թթվածնային քաղցը։ Ես ասեմ, որ բան չի։ Կայֆի թեման շարունակենք տեսանյութից հետո, այս պահին դիտենք միասին։ Հայաստանի լեռնաշխարհագրական դիրքը ուղղակի պարտադրում է անտարբեր չմնալ լեռների եւ ձորերի հանդեպ, թե մեզ եւ թե օտարներին։ Լեռնագնացությունը որպես մարզաձև մեծ մասսայականություն սկսեց վայելել խորհրդային տարիներին։ Հայ նշանավոր լեռնագնաց Կարո Հովասափյանը նվաճել է 6 աշխարհամասերի բարձրագույն գագաթները, եւ երկու հայրից մեկն է, ով եղել է եւ հյուսիսային, եւ հարավային բևեռներում։ Ինձ առաջին անգամ 13 տարեկանում օրեղբայրս նվիրեց նավապետ Սկոտի մասին գիրքը, դա շատ ինձ ոգևորեց։ Եվ մտածել, ինչպիսի մարդիկ կան։ Ինձ համար դա եւ առեղծված էր, եւ հանելուկ էր։ Միթե նրանք կարող են, ես չեմ կարող։ Ամռան եւ աշնան առաջին երկու ամիսները լեռնագագաթները նվաճելու ամենանպաստավոր ժամանակն են։ Հենց այս շրջանում է, որ հայտնի լեռնագնացներին ամեն շաբաթ կտեսնես Արագածի գագաթին եւ ոչ միայն։ Պատրաստ ես։ Այո։ Միացին։ Այս բարձրությունը սեփական մաշկի վրա պետք է զգալ, մագլցելը այնքան հեշտ չէ, ես մեծ դժվարությամբ բարձրացա, բայց կարծում հաղթահարեցի այս բարձունքը։ Հայ լեռնագնացներն առաջին անգամ հավաքական թիմով բարձրացան Իրանի դեմավենդ լեռնային ունի 5671 մետր
բարձրություն։ Կազմակի միջազգային մրցաշարում արձանագրած հաջողությունը հայ լեռնագնացների երկրորդ հաղթական փորձն է։ 5033 մետրանոց գագաթը հաղթահարելու մրցաշարին մասնակցում են 216 լեռնագնաց աշխարհի 22 երկրներից, և միայն 25-ին հաջողվեց հաղթահարել բարձունքը, որոնց շարքում էին 3 հայ լեռնագնացներ, ովքեր առաջինը հասան գագաթ։ Կհանդիպենք Երևանում։ Այո։ Ամենաբարձր գագաթը դամավենտն էր, Իրանի ամենաբարձր գագաթը 5600 մոտ մետր։ Իմ համար շատ հիշարժան է, որտեվ իմ կյանքում առաջին լուրջ գագաթն էր, առաջինը Հայաստանի սահմաններից դուրս, մինչև այդ նու արագածն էր եղել, իհարկե մարզվում էինք, շատ լուրջ պատրաստվում էինք, որովհետև իրոք լուրջ էր, թեև ամառային վերելք էր, դա համատաբար հեշտ է համարվում, բայց իրոք շատ լուրջ էր, որովհետև նախարաջինը մեծ բարձրություն, օրգանիզմի համար լրիվ նոր միջավայր, պետք էր պատրաստվել և թթվածնի պակասին, և ֆիզիկապես։ 2012-ի ամռանը ավելի շատ տունը չեմ քնել, ինչքան դրսում, լեռներում կամ շրուղակի բնության մեջ, այսինքն վրանի մեջ ավելի շատ եմ քնել, քան տանը, որտեղ ես այնտեղ ավելի հանգիստ եմ զգում, ինձ համար սենց է, ես ինձ ավելի հարմարավետ եմ զգում անհարմար տեղը։ Լեռնագնացների համար հայաստանյան լեռներից ամենահրապուրիչ նարագածն է, ժայռերից նորավանքինը։ Լեռների առումով մեր երկիրն այնքան էլ մրցունակ չէ, բայց ժայռերի հարցում Հայաստանը կարող է ընդգրկվել աշխարհի ամենակարքարոտ երկրների տասնյակում՝ Վայոց ձոր, Բջնի, Արզնի, Ջերմուկ, Տաթև։ Իսկական ժայռի վրի պարապմունքը ու ընդդեմ ագրեսիվը ուրիշ ավելի էֆեկտ է տալի, այդ ադրենալինը, որ ասացա, որ մեր աղջիկներից է մարդկա, որ ասում է, եթե մի քանի ամիս պարապմունքի չեն գնում, մեկ էլ գնում ենք ժայռեր, այդ 25-30 մետրանոց ժայռը արդեն մի ահռելի բան է թվում, ու տենց վախենալու է դառնում իրանց համար։ Հիմնականում մասնագիտական է, իմս գործը հետելա, կախված էս ամեն ինչը, բայց մարզվելը, հա, փորձում եմ ինչքան հնարավոր է հաճախ մարզում, որ միշտ տեղը լինի սա։ Լեռնագնացությունը մարդու մեջ զարգացնում է կամքի ուժ, դիմացկունություն և ցանկություն առաջ գնալու ու հաղթահարելու բարձունքները։ Թվում է բոլոր հատկանիշները հատուկ են ավելի շատ տղամարդկանց, բայց դա միայն առաջին հայացքից։ Աղջիկների մեջ, հոգեբանության մեջ կա ստեղծել բարդություններ, հաղթահարել ու ինչի՞ չապացել և իրենց և տղաների, որ իրենք պակաս ուժեղ չեն։ Լեռներում ինչպես տանը, լեռների հետ ինչպես ընկերոջ է սա ապրելակերպը, որը օդ ու ջրի պես անհրաժեշտ է յուրաքանչյուր լեռնագնացի։ Նրանց միավորում է սերը դեպի լեռներն ու հիշողություններն այն մարդկանց մասին, ովքեր նվիրել են լեռներին ամենաթանկը, իրենց կյանքը։ Կրկին վերադարձանք, շատ հետաքրքիր էր ձեր գիտը։ Նոր բացատրեցին, որ սա ձյան համար է, այսինքն ձյան և սարուցի։ Հա, դու գիտեր պարային կոշիկ է։ Այո, շատ կարևոր է օգտագործել մարդասպանության համար։ Կարևոր է, ես ասեմ մարդասպանության համար, աշխամ խոստ է գալի օգտագործասնենք, ասում ես տուրջեր, սա տեսեք, սա մխրջվում է այսպես ասած ձյան մեջ, հա, և մարդիկ սում են ծնով հեշտ վանգից ու վարդում, միլիոնակամ ասրեմ, ես սերեխին զենք մի տվեք, չի կալի հագուստը, գործիքները, առաջինով առաջին բուժօգնության հետ կապված բոլոր պարագաները։ Ուտելիքը։ Իսկ ինչ եք ուտում, այո, մեղր, հայ է երևի ինչ-որ էներգետիկ ինչ-որ ուտելիքներ, հա, մեղր պոպոկ, շոկոլադ, բայց ներկայումս կա հատուկ ալպինիզմի համար նախատեսված ուտելիքներ, որոնք մակերեսն և մակերեսն է փոքր և կալորիականությունն է բարձր։ Չէ, պաստայի չէ, ուղղակի փոքր հատիտավորման մեջ բավական փոքր ստացվում է։ Այսինքն այն ուտելիքը, որը գլյուկոզա է պարունակում, որ նաև շուտ մարսվի, բայց քեզ ուժ տա։ Միշտ լինում է շատ շոկոլադ։ Ինչքան է տևում որևէ արշավ բարձրան գնալը։ Նայած, դա կախված է, թե որ սարն ենք փորձում բարձրանալ։ Փորձում բարձրանալ, լավ ենք։ Փորձում բարձրանալ։ Լավ, խոսեք մի քիչ բջջային հեռախոսների մասին։ Այո, որովհետև ես լսել եմ, որ սարում և մանավանդ, երբ որ լինում է ամպրոպ, բջջային հեռախոսները պետք է անջատել։ Ոչ միայն բջջային հեռախոսները, այլև բոլոր այն պարագաները, որի մեջ կա երկաթ, որը պարունակում է երկաթ, երկաթ է էլի, դրանք պետք է դրամար այդ ժամանակ ուսապարկ ուղղակի հանում են, գցում են այն կողմ, և ուսապարկ փոքրինչ այն կողմ փորձում ուղղակի պարկել հորիզոնական դիրք ընդունել, բայց իմ ակերևույթից… Այդ դրամար ոսկյատան պտի չունենաս։ Իսկ որ գագաթներն է գերազում բարձրանալ։ Երազել փորձում եմ բարձրանալ, ավելի չի, որ թե երազում, որ նպատակ ունեմ բարձրանալու,
Երևի թե երկուսը կնշեմ, կադվա, կա երկուս և Էվերեստ։ Կա երկուսը որտեղ է։ Հիմալայներում խրկինն է, բարձությամբ առաջի սարն է տեխնիկապես բարդ, իսկ բարձությամբ երկրորդ 8611 մետր, իսկ Էվերեստ 8848 մետր ամենաբարձր սարը։ Մի փոքր խոսենք առաջիկա պլաններից, ինչ որ առաջնություն կա, որ պետք է մասնակցեք։ Որպես այդպեսին առաջնություն չկա, սակայն ես և Գարեգին Ունուսյանը, ով հիմա բնակվում է Ֆրանսիայում, նա մեր լավագույն լեռնագնացներից մեկն է և ալպինիզմի լեռնային տուրիզմի ֆեդերացիայի հիմնադիրներից մեկը, օգոստոսի 10-ից 13-ը ընկած ժամանակահատվածում պետք է փորձենք բարձրանալ արևմտյան Եվրոպայի բարձր գագաթը Մոնբլանը։ Հայաստանի հետ չէ կապում ձեր գործը։ Իհարկե Հայաստանի հետ կապում ենք, այդտեղ ներկայացնելու ենք Հայաստանը, այդտեղից տանելու ենք Հայաստանի դրոշը, ֆեդերացիայի դրոշը։ Հասկացանք, չէ, այդտեղ չեք բարձանում։ Թե արագացը բարձրը իջել եք ու վեր։ Այդտեղ ամեն շաբաթ գնում ենք։ Ամեն շաբաթ բարձրանում, որպես տրեյնինգ, որպես տրենար։ Այո, նախապատրաստվում ենք։ Իսկ Արարատ։ Հա, ի վերջո Արարատ էլի, ասենք։ Բոլորի նպատակն է։ Խաչատուրաբանից հետո էլ տղեկից մարդ չի բարձրը ոնց որ, թե։ Եվ բավականին շատ են բարձրանում, անցյալ տարի էլ հենց մեր ֆեդերացիայից բավականին շատ են բարձրացել։ Հա, միան խաչատուրի PR-ն էլ։ Խաչատուրը բարձրացավ կորավ հետո։ Ոսենք մի քանի օր հն։ Իսկ դու կարարդ բարձրացել ես։ Ես դեռ չեմ բարձրացել, բայց նմանատիպ նպատակ ունեմ, քանի որ ազգանունս Արարատյանն է, ավելի երևի ավելի էմոցիոնալ է մոտենում այդ հարցին, էլի։ Դա այսինքն ինձ համար ոչ թե վերելք է, այլ ինչ որ ավելի մի քիչ էմոցիոնալ բաները պարունակում իր մեջ։ Սակայն հիմա չեմ կարծում, որ դա սպորտի մի մաս է կազմում Արարատը կամ ընդհանուր ալպինիզմի, քանի որ դա բիզնես է դարձել ուղղակի։ Այս լսել եմ բավականին թանկ է Արարատ բարձրանալ, հա։ Արարատ այստեղից ստանում է 800,000 դոլարի չափ մի շաբաթվա համար, օրինակ ամբողջը, եւ ճանապարհը, հյուրանոցը, ապուրերն անում 1,000 դոլարով Դուբայում գիտեք քանի օր կտրվան բասեյնով, բանով։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ սիրուն կալվելու համար, ձեր աշխատանքներին անփորձանք մարդուց։ Անփորձանք եթերեք ուզում ձեզ սարերում, զգուշ եղեք չարից, փորձանքից, ամպրոպներից, կայծակից, ամպրոպը եղավ, սա դրեք են կոն պարկե գետին, ոսկի ատամներ չունես, օղերը չտանեք հանգարձել, կսուկներ արեք, կրեմ արեք դեմներ, որպեսի այսպես գեղեցիկ մնակ և այսպես սիրուն, ինչպես հիմա եք։ Շնորհակալություն։ Իսկ մենք ընդմիջվենք Գովազդով։ Այո։ Ակտիվ ահանգստի թեման շարունակվում է և մի զարմացեք մեր տաղավարում հիմա հենց նույն ինքը Տիգրան Սարգսյանն է։ Չէ, մեր հյուրն է Երևանի պետական համալսարանի աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետի դասախոս, աշխարհագրական գիտությունների տեխնացու Տիգրան Սարգսյանը։ Բարի առավոտ բոլորիս։ Խոսենք էկոտուրիզմից, հա։ Եկեք հիմա էկոն դորդուբեշ ենք արել, մնացել էր տուրիզմը։ Ինչ բան է դա ընդհանրապես։ Մանրամասնակ։ Դուք որպես մասնագետ, խնդրեմ մի քիչ ճակատները բացեք։ Մենք իհարկե տարբեր սահմանումներ կան, եթե փորձենք ամփոփել, ապա էկոտուրիզմի պարագայում մի քանի գաղափարների մասին պետք է հիշենք։ Ճամփորդություն դեպի բնության ունիկալ հազվագյուտ վայրի հնարավորինս քիչ աղավաղված հանգյունները, որի նպատակն է պահպանությունը, դիտումը և չվնասել հնարավորինս նաև լումաններ դնել պահպանության գործընթացին։ Այսամ դժվար այդպիսի անկյուն գտնել, ես անգամ այն ամենաբարձր գագաթներին կամ ամենագողտրիկ անկյուններում, ասենք անտառների, գտնում եմ պլաստիկ շշեր և այլն, աղբ և այլն։ Իհարկե դա ուղղակի դասական սահմանումները, եթե փորձենք ամփոփել, ապա իդեալական տեսքով տեսլականը համնային դեպս պետք է լինի դիտելը, ուսումնասիրելը, չվնասելը և որքան հնարավոր է նաև պահպանելը, և հուսով եմ, որ առանց ընթացքում։ Այդ դուք համասանում եք դասախոսում, կան լեկցիաներ, կամ չգիտեմ, կան այդպիսի առարկա կամ որևէ նման բան, որ մարդկանց բացատրեն, որ բնությունում հանգստանալ անպայման չի, հետո ինչ-որ մի հատ հետք թողնես այդ բնության մեջ։ Իհարկե, ոչ միայն առարկաներ, կոնկրետ մենք ունենք տուրիզմ սերվիզի, տուրիզմի մասնագիտացում և այնտեղ ես կարդում եմ նաև էկոտուրիզմի հիմունքներ առարկան, որտեղ մենք պարտադիր նաև ուշադրություն ենք դարձնում էկոտուրիստի պատվիրաններին, այն է, օրինակ տուն տանել միայն լուսանկարներ, թողնել միայն, չգիտեմ, ոտնահետքեր, կան տարբեր պատվիրաններ և այո, գոնե ինչ-որ մենք հանդեպ հոգատար վերաբերմունք, հա, քարոզել փորձում ենք նաև այդ առարկայի շրջանակներում տալ և ուսանողները մեծ հաճույքով և մեծ ըմբռնումով դա անցկալում են, ընդունում են իհարկե։ Համաձայն եք, որ Հայաստանում
շատ ցածր մակարդակի է վերաբերմունքը ընդհանրապես բնությանը, բնությունում հանգստանալը, հա, որ սարսափելի է ուղղակի, ասենք, որևէ ընտանիքի հետ գալիս հանգստանում է, հետո այնտեղ պետք է ոչ մեն ախտահանես, պետք է, ասենք, փոխես այդ մթնոլորտը ամբողջը։ Ես համաձայն եմ, որ շատ բնության անկյուններում, հատկապես ամառվա սեզոնի, կարելի է տեսնել այնպիսի բաներ, որ հատկապես եթե օտարերկրյա տուրիստների հետ է, անգամ անհարմար է, եւ առիթ եղել է, երբ որ հունգարների հետ Գեղարդի տարածքում էինք եւ կիրճում ներքևում իրենք տոպրակներ խնդրեցին, որպեսզի աղբա հավաքեն։ Հավաքեցին, նկարվեցին այդ տոպրակների մոտ եւ բավական տհաճ երևույթ էր, հետո կարծեմ ինտերնետ էին գցել ու ամենասարսափելին, երբ որ իրենք ասում էին, լավ, այս տոպրակները ուր գցենք հետո։ Մինչեւ Երևան նոր-նորքի զանգված, դեռ չկար պարզապես դա դնելու։ Ինձ թվում է, որ պետք է կանոնակարգել, ինչու՞ չէ, նաեւ այդ ենթակառուցվածքների աղբահեռացման եւ այլն դամանը։ Այ ի՞նչն է խանգարում մեզ մոտ էկոտուրիզմի զարգացման հարցում։ Ինձ թվում է խանգարելու հարց չկա, պարզապես նախ եւ առաջ պետք է երևի թե այն գործը, որին նաև մենք ենք լծված, դա ստիրակել մարդկանց մոտ էկոտուրիստական գիտակցություն, էկոլոգիական եւ էկոտուրիստական, որտեղ մինչեւ մեր մտածողության մեջ չլինի այդ հոգատար վերաբերմունքը, երևի թե շատ բան չեն կարող պահանջել դրսի տուրիստներից, եւ իհարկե պետական, իհարկե հոգացություն, վերաբերմունք հարցի հանդեպ, եւ մեր մոտ էլ դա ստիրակենք, որ այո, սիրել, պահպանել բնությունը, եւ ինչու՞ չէ նաև օրինակ վերցնենք աֆրիկյան շատ երկրներից, իհարկե։ Այսինքն ասեմ, ուրեմն նույն Քենիան, Ուգանդան, Տանզանիան, որոնք աշխարհի առավել հետամնաց երկրներից երևի կարող ենք համարել, հասկացա մի բան, որ եթե բնությունը չպահպանեն որպես տնտեսական արժեք, պարզապես սովամահ կլինեն։ Տեսեք, ինչպես պահպանել բնությունը, կամ հասկանալով նրա գերագույն արժեքը, հա, էսթետիկական եւ այլն, կամ էլ փորձել շահագրգռել ֆինանսապես, պայմաններ ստեղծել, երբ որ բնության պահպանությունը դառնում է տնտեսապես արդյունավետ։ Նույն Տանզանիայում երկրի տարածքի 1/4-ը, 25%-ը դրանք բնության հատուկ պահպանվող տարածքներ են, եւ իրեն գիտեն, որ պետք է պահպանել բնությունը գոնե դրանով փող աշխատելու համար եւ օրվա հաց խնդիր լուծելու համար։ Զարմանալի է, իսկ դուք համագործակցում եք նախարարության հետ, բնապահպանության նախարարության հետ, այդպես է, չէ՞, Կոշի։ Բնապահպանության նախարարության հետ, ինչպես նաև էկոնոմիկայի նախարարության, տուրիզմի վարչության հետ, քանի որ միջգերատեսչականն է, հա, մենք նույն Երևանի պետական համասան ունի համագործակցություն, պայմանագրեր, անգամ պրակտիկաների փորձում ենք բնության հատուկ պահպանվող տարածքներում մեր մագիստրատուրայի եւ բակալավրիատի ուսանողներին տուրիզմ մասնագիտության փորձել ընդեղ։ Իսկ ինչ վիճակում են մեր արքելոցները հիմա Հայաստանի տարածքում? Նու, այսպես ասեմ, որ եթե երևի թե զուտ ինստիտուցիոնալ կամ պահպանության առումով բնապահպանության նախարարության ներկայացուցիչին տեղին կլիներ հարցը տալ, պարզապես մենք այսօր ունենք իհարկե հիանալի 4 ազգային պարկեր, մենք ունենք, որոնք են, մենք ունենք Դիլիջան, Սևան, վերջերս նաև Արփիլիչ, դա Շիրակի մարզի հյուսիսում, եւ Արևիկ, Մեղրու տարածքում ազգային պարկերը 4։ Մենք ունենք 3 արքելոցներ, դա Խոսրովի անտառն է, դա Շիկահողը եւ Երեբունին, եւ 23-26 նաեւ պետական ավելի փոքր արքելավայրեր սփռված երկրի ամբողջ տարածքում։ Նո, այդ ձեր բոլոր նշանները եղել եմ Դիլիջանում, որը խոզանոց է այսօր, ասենք, ես մտել եմ երկու տեղ սարսափելի, ասենք, ավելի կեղտոտ եւ հակասարնից սանիտարական անտառ, ես չեմ տեսել ցավոք։ Տեսել եմ նաեւ Սևանը, որը որ ուղղակի բաժանված է ինչ որ բիզնես այսպես օղակների, եւ այդ բաժանվածները, եթե բիզնես օղակ է, գոնե հավաքում են, պարզ է, ասենք, այդ մարդը օբյեկտն է, այսպես ասած, ինչ կարող ես կեղտոտի գանք հավաքեն, իսկ արքելոց որպես այդպես, ասենք, արտանիշ բան, վաղուց չեմ եղել, ընդեղ ինչպես է։ Ստեղության արքելոցներ ունեն պահպանության շատ ավելի խիստ ռեժիմ, քան ազգային պարկերը, եթե օրինակ ազգային պարկի տարածքում օրենսդրորեն հա կանոնակարգված է, որ որոշակի ֆունկցիոնալ գոտիներում պետք է իրականացվի տուրիզմ եւ սահմանափակ տնտեսական գործունեություն, որը չի խաթարի բնությանը, ապա արքելոցներում, որտեղ պահպանվում է բնության ողջ համալի իր ամբողջությամբ, պահպանության ավելի խիստ ռեժիմը եւ կտրականապես արգելվում է մարդածին որևէ գործունեություն ստեղության։ Իսկ ինչ օգուտ կարող է տալ էկոտուրիզմը Հայաստանին։ Էկոտուրիզմը իհարկե բավական շահավետ է եւ մեկ թիվ պարզապես, տեսեք, եթե դուք սովորական տուր փաթեթ եք ձեռք բերում, եթե կատարված ծախսերի, չգիտեմ, գերակշիռ մասը գնում ավիաընկերությանը, չգիտեմ, տրանսֆերներին, հյուրանոցներին, ապա էկոտուրիզմի պարագայում ծախսված գումարների 90-95%-ը մնում է տեղական տնտեսության մեջ, ի դեպ, նպաստելով տեղի բնակչության բարեկեցության բարձրացմանը, կյանքի մակարդակի բարձրացման, այսինքն բավական շահավետ է եւ
նաև վալյուտայի ներհոսքի եւ օտարերկրյա տուրիստների ներհոսքի բավական մեծ հնարավորություն։ Լավ, եթե այդքան շահավետ է, ինչու՞ մեր բիզնեսմենները կամ մարդիկ, ովքեր որ ուզում են ովքեր որ պիտի շահ ստանան, հա, ինչու՞ դա չեն անում։ Միգուցե նաև մեջ միգուցե նաև մեխը կա, որ հավուր պատշաճի չի բացատրվում հարցին, այլ ինչու՞ չէ տնտեսական եկամտաբերությունը։ Ես կարծում եմ, որ եթե աֆրիկյան հետամնաց երկրներում, իհարկե չեմ ուզում այդ բառն անդադար ընդգծեմ, կարողանում են հասնել մեծագույն հաջողությունների, մենք հաստատ կարող ենք, դրա ներուժ ունենք։ Տարածքի այնպիսի օգտագործում, տեսեք, ամերիկյան ազգային պարկերում 1 հեկտարից ստացվող, ասենք, եկամուտները, եթե դուք ազգային պարկ որպես օգտագործում եք տարածքը մոտ $40, իսկ եթե գյուղատեսական նպատակներով օգտագործեք 0-ից մինչև $1, այսինքն պահպանելու, ցուցադրելու վերջնական արժեքներ, որ դրամով չեն չափվում։ Ութի մաքրությունը, չէ, մեր առողջության միջոցով միշտ ուրթված էսթետիկական արժեքը։ Դեք ինձ թվում է դա որոշակի ինչ-որ մշակույթ է, որ մենք կամ կորցել ենք, կամ չունենք, որով հիմա որևէ պաշտոնյայի բացատրեց, որ ասենք, գիտես ինչ, սա էկոտուրիզմը, դա չի նշանակում, որ պետք է օբյեկտ սարքես, քաբաբ սարքես, հետո հրացանը վերցրես, խփես, ասենք, կենթանուն եւ այնտեղ ասենք ուտելիք տաս, հա, ծտերի եւ նանարների հետ, նա չի հասկանա։ Դա երևի թե երկարատև աշխատանք է, որպեսզի մարդիկ երևի չգիրեմ, արտասահմանից է պետք ինչ-որ դոնորություն, հա, որ մարդիկ գան բացատրեն կամ բան, հա։ Եվ ես ամեն դեպքում լավատես եմ, որտեղ նաև դրական օրինակներ, ինչու՞ չէ, կարող ենք տեսնել։ Որը, եթե եղել եք օրինակ Ենոքավանի կողմերում, Տավուշի մարզ, Իժեմանի տարածքում, այնտեղ բավական լավ ոնց որ բիջիջ եմ տեսնում հետագայում էկոտուրիզմի զարգացման, ինչու՞ չէ նաև այնտեղ ձիարշավով զբաղվելու բնական ինչ-որ կոտեջներով։ Լսել եմ, որ շատ լավ։ Չէ, լսել աշխատանքի բերումը վարնչվեցի կա Արալես Eco House Երևանում, էկոտուրիստական կազմակերպություն, որտեղ էկոլոգիապես մաքուր մթեր կարելի է ինչ-որ ճաշակել կազմակերպել։ Իսկ արտասահմանից գալիս են։ Եթե մենք նայենք զուտ, իհարկե վիճակագրությունից դժվար է խոսել, որտեղ դժվար է տարանջատել հաճախ Հայաստան մտնող մարդ էկոտուրիստա, միանգամից մի քանի նպատակներ կարող է հետապնդել։ Էկոտուրիստական նպատակներով Հայաստան այցելողները կարծում են, որ դեռևս հոսք ավելանալու տեղ ունի եւ ներուժ ունի ամեն դեպքում։ Բայց Ենոքավանի այդ կենտրոնը, որ կա, բավականին թանկ է, օրը 40,000։ Առնչվել եմ ես, ուրեմն, դասավանդելով նաև Իջևանում, այնտեղի տեղի ուսանողներին, իրենք դա նշում են, որ այո, հաճախ տեղի ինչ-որ ամեն մարդ իրեն թույլ չի կարող տալ։ Ինչ չի կարող։ Բա ասում եք Եժանա, լավա, ոչ տոմս ես առնում, ոչ հյուրանոց ես Հայաստանի, այո։ Ես լավատես եմ համնել դեպս։ Լավատեսությունը պետք է իրատեսության հետ համահունչ լինի։ Ինձ թվում է, որովհետև նույն Սևան գնալ հանգստանալը ավելի թանկ է նստում, քան եթե Դուբայում հանգստանաս։ Ես չեմ, ես ճիշտ ասած տնտեսագետ չեմ, եւ տրամաբանությունս էլ առանձնապես այնպես չեմ փայլում, հա, տրամաբանությունից մաթեմատիկա, բայց ես չեմ կարողանում հասկանալ, ոնց կարող է 53 կիլոմետր գնաս ավելի թանկ լինի, քան եթե տոմս առես ընտանիքով գնաս, ասենք, նույն Վրաստան եւ լինի ավելի էժան։ Բնականաբար ամեն ինչ պետք է հիմնավորվի կոնկրետ տնտեսական հաշվարկներով, իհարկե մատուցող ծառայությունների, մակարդակի, դրա համապատասխանությունը միջազգային անալոգներին, այսինքն իրականացվելու լրջագույն բիզնես հաշվարկ եւ ինչու՞ չէ նաեւ վերջերի համակարգեր, որը մենք ավելի գրավիչ կարող ենք դարձնել, ինչու՞ չէ նաեւ։ Մի խոսքով կարող ենք այստեղից եզրակացություն անել, որ մենք լավ տնտեսվարողներ չենք, էլի, ասենք, չենք կարողանում մեր ունեցածը ոնց որ կամ գուցե լավ մասնագետներ չունենք, տնտեսվարենք, հա, տնտեսություն, մարդ կա, չէ՞ որ զրո լավ ալնում, չէ՞, ասենք, տան տիրուհի է, տան, ասենք, կինա, բայց ոչինչից մեկ է ճաշա պատրաստում ու զարմանում է թողում, լսես, մա տունը բան չունենք, ո՞նց ես կարողացել, բայց իրական կարիք պիսի ունիկալ կանայք, հայ բոլոր կանայք, հայ բոլոր կանայք, այդտես տնտեսություն, նա կարող է, ասենք, 2000 դրամով ընտանիքը կերակ ո՞նց անում, ֆանտաստիկա, չես հասկանում, հա, եւ օպտիմիզմ, իսկ մեր, ասենք, նրանք, ովքեր որ տնտեսությամբ են զբաղվում, ասենք, չես հասկանում, լավ, այդքան դես դար կլինի մարդ, ասենք, չեմ հասկանում, ո՞նց է, ասենք, տենց լինում։ Ես ամեն դեպքում երևի թե այն ոլորտից պատասխանեմ, որին առնչվում եմ, ամեն դեպքում մենք ունենք հիանալի ուսանողներ, հիանալի երիտասարդներ, արդեն ավարտող սերունդներ,
ու մեջ մենք փորձում ենք եւ էկոլոգիական եւ տուրիստական ռացիոնալ տուրիստական գաղափարներ ներարկել եւ ունենք շատ պահանջատեր, շատ գրագետ, շատ լավ երիտասարդների դեպ, ովքեր որ հաճախ կամավորության հիմունքներով վալանտիորի հիմունքներով եւս մեկ անգամ հասկանում ես, որ էլի հույսները դրել են երիտասարդության վրա, որտեղ կա դրամատոնական էր։ Իմ եղած սերունդից, ասենք, իմ եղած սերունդը բավականին, ասենք, տանուլ տվեց, էլ այդ ամեն ինչը եւ ցավոք տնտեսության մեծ մասը հիմա իմ սերնդի ձեռքն է, դրա համար էլ կարելի ասած, որ երկրի 30%-ը մեղմ ասած լավ չի ապրում, այսպես։ Իսկ ունեք տվյալներ տարեկան քանի զբոսաշրջիկ է օգտվում էկոտուրիզմից ամբողջ աշխարհում, չէ, Հայաստանում։ Հայաստանին ես նշեցի, որ մարդ մենք հաճախ չենք կարող նույնիսկ հստակ նշել մարդ տուրիստ է թե ոչ Հայաստանի եկող, որտեվ տուրիստի չափանիշները, հա, կախված նրա այցելությունից, տեղողությունից, քանի օրով է գալիս, հյուրընկալվում է, ինչ գիտեմ, ինչ նպատակներով, ու կան իհարկե պաշտոնական թվեր, որ մենք այս տարի մինչև 850,000, 500,000 տարբեր տարիների, բայց տուրիզմի վիճակագրությունը կոնկրետ մի փոքր դժվար է, որտեվ մարդ կարող է մի քանի նպատակներով այցելել եւ տուրիզմը ստորադասվի մեկի մյուսի եւ այլն, բայց ամբողջ աշխարհում ամեն տարի կա 1 միլիարդ միջազգային տուրիստ, այսինքն ամեն տարի 1 միլիարդ մարդ հատում է ինչ որ պետական սահման տուրիստական նպատակներով, իսկ երկնի ներսում, երկրների ներսում ամբողջ աշխարհում ճամփորդում է 5 միլիարդ մարդ, այսինքն իր սեփական երկրի ներսում, և միջազգային տուրիզմից տարեկան աշխարհում կա 1 տրիլիոն դոլարի կարգի եկամուտ հիդեպ։ Իսկ ունեք տվյալներ դրսի տուրիստներից ամենաշատը ինչ չի գոհացնում նրանց։ Չի գոհացնում Հայաստանում, այո։ Զուտ այնքանով, որքանով ուրիշ շփվել եմ իրենց հետ, գների մասին է խոսքը գնում, հյուրանոցների գների մասին։ Եվ նաև տարական որոշ ենթակառուցվածքների, չէ՞, ամոթ չլինի ասել, բայց մենք ունենք սանհանգույցների կամ տարական որոշ հարմարությունների կարիք, հատկապես մեր երկար երթուղիների վրա դեպի Տաթև, չգիտեմ, Սյունիք, Հարավային Հայաստան։ Հա, տեսել եմ, ավտոբուսը մեկ է կանում, դրամատիկ կանած է սենց։ Աչև զախ ավտոբուսի ստանալու։ Կանած զախ կողմից պատզած, դրամատիկ աչ կողմից կանած, բայց լավ է, էկզոտիկա է դա, ասենք լավ է։ Էքստրեմալ, հա, զգացմունքներ են։ Որովե անգլուհի ասենք, որովոր ամբողջ յակ նորմալ զուգարանից օգտվել, մեկին ասում է փշերի մեջ, այդպես է։ Սակյավակում։ Ինձ եղածն վճարովի է, ինչը էլի ես չեմ ընդունում ճիշտն ասած, որտեվ լինելով շատ երկրներում, ասենք նույն Նյու Յորքում, Բոստոնում, տուրիստական հատվածներում սանհանգույցները միանգամայն անվճար են։ Ա ինչ որ միտեղ 25 ցենտ տեսել եմ, այս անգամ օթանավակայանում այդ սայլակներ են վճարում։ Սայլակները վճարում են։ Ինչի մասն է խոսում։ Պարզ է, որ դա եկլի վճարովի։ Եթե պատկերացնեմ, եթե անվճար լինեին, ապա ինչ տեսքի կլինեին այդ այս զուգահեռը։ Լավ է, որ ջահանն է, թող 100 դրամը տանք, բայց գնանք նորմալ պայմաններ։ Ինչ է լավ, լավ, ինչ կմաղթեք մեր հեռուստատեսողներին եւ ինչպեսին եք տեսնում էկոտուրիզմի հետագա զարգացումը։ Նախ հեռուստատեսողներին կմաղթեմ իհարկե հաճելի օր, օրվա հաճելի շարունակություն, ամենայն բարիք։ Պահպանել մաքրություն։ Պահպանել մաքրություն, այո, իսկ էկոտուրիզմի միանշանակ ձեր նախորդ հյուրերի հետ, եթե ես նաև զուգահեռներ տանեմ, մենք 80% լեռնային երկիր ենք, մենք ունենք հիանալի հնարավորություններ էքստրեմալ տուրիզմի, լեռնագնացության եւ էկոտուրիզմի հետ համադրելով։ Պարզապես մի փոքր իրազեկվածություն կամ ինքներս մեր միջև դաստիարակելով ոչ սպառողական վերաբերմունք բնության հանդեպ, հետևելով էկոտուրիզմի պատվիրաններին, եթե անգամ ոչ որպես էսթետիկական արժեք, ապա գոնե մեր շահագրգռելով բնությունը պահել տնտեսական գոնեակողմի համար, եւ կարծում եմ, որ հաշվի առնելով մեր այսօրվա կադրերին երիտասարդությանը մենք ունենանք լավ հնարավորություն։ Եվ հիշել եւս մեկ ամենա, չգիտեմ, վերջինն է այդ պատվիրաններից թե առաջինը, եւ չի ինձ թվում է դրա հեղինակը ես եմ, որ մարդը այդ էկո համակարգի մեջ միակ կենթանին է, որ եթե վերանա, էկոլոգիան մեն լավ կզգա իրան դրանից, եւ այսպես ասած կծաղկի, գոնե ունենանք այդ մեղքի զգացումը, որ մենք ստեղ իրականում իսկապես ասենք դեստրուկտիվ էլեմենտ ենք, այս ամբողջ էլեմենտի մեջ հնարավորին չափ քիչ դեստրուկտիվ տանենք։ Շնորհակալություն ներկայացնելու համար, իսկ մենք կհանդիպենք դադարից հետո։ Գովան։ Գրքին վերադարձանք, ողջունում ենք այս անգամ Սերգեյի հետ միասին բարձր դրամատրությամբ եւ խոսելու են գրքին բնության մասին։ Forbes-ը կազմել է աշխարհի 10 ամենագեղեցիկ եւ արտասովոր բնական երևույթները։ Սերգեյ ջան, ուզում եմ ընթերցնել քեզ համար։ Հյուսիսափայլը բնության ամենաառեղծվածային երևույթներից մեկն է։ Ես տեսել եմ, ես տեսել եմ, մի անգամ Սիբիրում տեսել եմ, թե
շնչատ հրաշք եւ հետարքիր երևույթ եմ։ Առողջացան եւ արտասովոր գեղեցիկ երևույթ հնարավոր է տեսնել մագնիսական դաշտերի մոտակայքում։ Այն կարող է տևել մի քանի ժամից մինչեւ մի քանի օր։ Նրա տևողությունը կախված է արևի ակտիվությունից։ Երևույթը ավելի լավ երևում է Նորվեգիայում, Շվեդիայում եւ Ֆինլանդիայում։ Դու ընդդեմ ես տեսել ես։ Չէ, ընդդեմ չեմ տեսել։ Գիտես ինչ եմ տեսել։ Մագնիսների մասին խոսեցիր։ Այո, կան ճանապարհներ անգամ Հայաստանում, որ այսպես քեզ թվում է, թե իջնելու ես, բայց մեքենատ, երբ որ գցում ես, նետրալն է բարձանում, սովետաշենում, չեմ հասկանում ինչու։ Երկրորդ հրաշքի մասին եմ ուզում ասել, Սերգեյ ջան, հսկայական խողովակների տեսքով ամպեր հաճախ հնարավոր չէ տեսնել ամպրոպի սկսվելուց առաջ։ Ամպերը առաջանում են արտասովոր խողովակաձև կուտակումներից։ Նրանց գույնաստիճանաբար փոխվում է, բացից մինչև մուգ։ Երևույթը շատ գեղեցիկ է եւ հազվադեպ է։ Այդ չեմ տեսել։ Դա կտեսնես, ոչինչ, մոտ ապագայում։ Ինքան բան չենք տեսել։ Ոչինչ, շատերը համարում են միապետ թիթեռներին մեր մոլորակի ամենագեղեցիկ էակներից մեկը։ Գունավոր թիթեռներին հնարավոր է ժամերով հետևել։ Նրա համար ամենալավ ժամանակահատվածը ամառն է, երբ նրանք Մեքսիկայում եւ Կանադայում ներգաղթում են Միացյալ Նահանգներ եւ Հակառակը։ Ահա, այս մեծ թիթեռները իմպերատորսի, հա։ Մեծ թիթեռները, այո։ Ասել եմ ինտերնետով։ Լավ է, չէ՞ որ ինտերնետ կա։ Կարելի է բոլոր այն երկրները, որտեղ չես եղել, երբեք չես լինի նայել։ Եվ բնության եւս մեկ առեղծվածային ֆենոմենը կարկուտի ամպերն են, որոնք հաճախ հնարավոր է տեսնել խոնավ կլիմա ունեցող երկրներում, օրինակ Միացյալ Նահանգների կենտրոնական նահանգներում, Սերգեյ ջան։ Եվ 7-րդ հսկայական վարվող Միրկասյան գեղեցկությունը եւ դաժանությունը հիացնում եւ վախեցնում է 5 կիլոմետր բարձրության եւ գերագույնությամբ շարժվող հրե հսկա մի մոխիրը, որը հրաբուխից է առաջանում եւ ճանապարհին ամեն ինչ այսպես կլանում է, թե դա գեղեցիկը որնա չգիտեմ, ժողովուրդ ջան, լավ կլինի տես բաներ չտեսնենք։ Ընդհանրապես բնական աղետներն են շատ հետարքիր, բայց երբ որ այն նայում ես ուղղակի ինտերնետով եւ այսպես չես մասնակցում այդ ամեն ինչին։ Ավազե փոթորիկներ, որը հնարավոր է տեսնել մեր մոլորակի տարբեր անապատներում, տեսարանը իհարկե գեղեցիկ է, բայց ավելի լավ է դրան ականատես լինել, այո, բավականի։ Ինչքան հեռու մնաց, YouTube-ով ականատես ունենք նման սարսափելի երևույթներին, եւ իսկ ամենալավ, այսպես ասած, բնական երևույթը այն է, որ ես ինքս իմ հասկացել եմ, որ ամեն առավոտ արևը ծակում է, շատ գեղեցիկ է եւ դեռ ավելին հաստատ մայրը մտնելու բա։ Սերգեյ ջան, առաջարկում հիմա դիտել զարմանալի կղզիների մասին տեսանյութ, որը եւս կբարձրացնի մեր տրամադրությունը։ Տեսնենք կբարձրանա թե չէ, ապա։ Ցամաքի մեծ ու փոքր պատառիկներ, շրջապատված ջրով, կղզիներ։ Այս հեքիաթային կղզիներում երազում է լինել յուրաքանչյուր մահկանացու, կյանքում գոնե մեկ անգամ։ Բորա Բորա կամ արևադարձային դրախտ, այսպես են անվանում ամբողջ աշխարհում իր անկրկնելի գեղեցկությամբ հայտնի այս կղզին, որը գտնվում է ֆրանսիական Պոլինեզիայում։ Բորա Բորա կղզին հաճախ կոչում են նաև խաղաղ օվկիանոսյան մարգարիտ։ Այն իր չափերով երկրորդն է Թահիթի կղզուց հետո։ Տարածքը 39000 քառակուսի մետր է, Ֆրանսիայի մի մասն է կազմել 1842 թվականից, իսկ համաշխարհային երկրորդ պատերազմի տարիներին դարձել է խաղաղ ռազմակայան։ Այժմ մոտավոր հաշվարկներով կղզու բնակչության թիվը հասնում է 7500-ի։ Կղզում պահպանվում են հինավուրց վանքեր, որտեղ հին դարերում բնակվել են տարբեր ցեղերի առաջնորդներ։ Կա նաև երկու հսկայական գործող հրաբուխ, որոնք կղզուն առանձնակի հմայք են հաղորդում։ Հյուրանոցները կառուցված են ոչ միայն ցամաքում, այլև ջրում։ Այստեղ ամենաանմոռանալի ժամանցը դայվինգն է։ Սանտորինի կղզին համարվում է Հունաստանի Մարգարիտը։ Որքան էլ զարմանալի թվա Սանտորինին իր գրավչության համար, պարտական է սարսափելի բնական աղետին։ Մեր թվարկությունից 1500 տարի առաջ կղզում հրաբխի ահավոր ժայթքում է տեղի ունեցել։ Կղզու կենտրոնական մասը սուզվել է ջրի տակ։ Հրաբխից առաջացած երկրաշարժն ու փոթորիկն այնքան ուժգին էին, որ բավականին տուժել է նաև հարևան Կրետե կղզին։ Ինչևէ, ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիքի։ Բնական աղետի հետևանքով էլ ձևավորվեց ներկայիս հրաշք վայրը։ Այսպիսով Սանտորինի կղզի կենտրոնն է Տիրան, միջև 8000 բնակչությամբ, կլորավուն շինություններով ու վանքերով եւ անմոռանալի լողափերով։ Չանտեսենք նաև Հունաստանի հոնիական ծովում գտնվող Սկորպիոնս կղզին, 12 ֆուտբոլային դաշտ մակերեսով։ Այս աստղային կղզին շատերը համարում են անիծված, քանի որ այստեղ երբեք ոչ ոք երջանկություն չի գտել։
Այդպես է եղել նաև հույն միլիարդատեր Արիստոտել Օնասիսի հետ։ Նա գնել էր կղզին 1968 թվականին այս գողտրիկ վայրում իր ընտանեկան երջանկությունը կառուցելու համար։ 5 տարի անց Ամերիկայի Միացյալ Նահանգների 35-րդ նախագահ Ջոն Քենեդուայի Ժակլին Քենեդիի հետ ամուսնությունը, սակայն նրան երջանկություն չբերեց։ Արիստոտելի կյանքում դժբախտություններն իրար հերթ չէին տալիս։ Ավելին, հենց այս վայրում էր գտնվում Օնասիսների ընտանեկան գերեզմանոցը։ Կղզին ժառանգաբար անցել է Օնասիսի միակ թոռնուհուն, Աֆինա Օնասիսին, ով իր ընտանեկան անեցքից խուսափելու համար վերջերս վաճառեց կղզին։ Գնորդ ռուս գործարար Դմիտրի Ռիբալովլևի դուստր Եկատերինան է, ով մտադիր է այնտեղ անցկացնել ընտանեկան հանգիստը չվախենալով ոչ մի անեցքից։ Հարավային Կորեայի ամենամեծ կղզին Չեջուդոն է։ Այստեղ է գտնվում Կորեայի ամենաբարձր կետը, 1950 մետր բարձրությամբ Հալասան հանգացրաբուխը։ Հենց հրաբխի անունով էլ կոչվում է կղզու ազգային պարկը, որը ստեղծվել է 1970 թվականին։ Վերջին անգամ հրաբուխը ժայթքել է 11-րդ դարում, և լավայի հոսքից էլ այստեղ առաջացել են բազմաթիվ բնական տեսարժան վայրեր, թունելներ, հրաբխային քարանձավներ։ Բնական այս հրաշալիքը հայտնվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում։ Պարկում պահպանվում են 2000 տեսակի բույսեր, ավելի քան 4000 կենդանատեսակ։ Նշենք նաև, որ Չեջուն դարձել է առանձին շրջան 1946 թվականին։ Այն համարվում է Կորեայի առաջին և միակ ինքնավար մարզը։ Ահա է Մալազիայի ամենահրաշալի կղզին՝ Լանգկավին։ Իրան շրջապատող 104 կղզիներից ամենամեծն է։ Համաշխարհային զբոսաշրջության սերն է վայելում իր յուրատեսակ ժայռերեն բնությամբ, առեղծվածային քարանձավներով, կենդանական և բուսական աշխարհի բազմազանությամբ։ Լանգկավի թարգմանաբար նշանակում է «կարմիրախաղաղ»։ Լեգենդի համաձայն, այստեղ էր ապրում աշխարհի ամենագեղեցիկ արքայադուստրը, Միս Խուրիդ, ում չար լեզուները մեղադրում էին դավաճանության մեջ։ Արդյունքում գեղեցկուհուն գլխատում է, բայց ի զարմանս բոլորի, նրա վերքերից հոսում է ճերմակ արյուն, ի նշան անմեղության։ Լանգկավին հայտնի է 2005 թվականին կառուցված իր զարմանահրաշ երկնային կամրջով, որը թեքված դիրքով է կառուցվել, որպեսզի տեսանելի լինեն շրջակայքի չնաշխարհիկ մնապատկերները։ Երկնային կամուրջն ունի նաև ճոպանուղի 2200 մետր երկարությամբ։ Բրազիլիայի սահմանին կից գտնվում է Քեյմադա Գրանդե կղզին, որն այլ կերպ անվանում են թունավոր օցերի կղզի։ Այն տեսքից դրախտավայր է հիշեցնում, բայց երբեք և ոչ ոք այն վայելել անգամ չի երազել, քանի որ կղզում ուղակի վխտում են թունավոր օցերը։ Դե պատկերացրեք, 1 քառակուսի մետր տարածքում կարելի է տեսնել 4-5 օձ։ Նրանք սնվում են հիմնականում չվող թռչուններով։ Միայն Discovery հայտնի հեռուստաալիքի գիտնական հետազոտողների խումն է երբևէ խիզախել ոտք դնել կղզի։ Ինդոնեզիայի Բալի կղզին անվանում են Աստծո պարքը, քանի որ միայնակ սրտերը սովորաբար այստեղ հանդիպում են իրենց երկրորդ կեսին։ Շատերն էլ հենց ամուսնական արարողությունն իրականացնելու նպատակով են մեկնում սիրո այս դրախտավայրը, հետևաբար Բալին պսակադրությունների թվով կղզիների շարքում առաջին տեղն է զբաղեցնում։ Կղզու մակերեսը 5600 քառակուսի կիլոմետրը։ Ամենաբարձր կետը Սուրբ Ագունգ լեռն է, 3140 մետր բարձրությամբ։ Բնակչության թիվը 3 միլիոնից ավելի է։ Կղզու մայրաքաղաքը Դեն Պասարն է, այն բրնձի դաշտերի, փողոցշուկաների և շքեղ վիլաների մի ներդաշնակ վայր է։ Բալին հարուստ զբոսաշրջիկների սիրելի կղզին է և հայտնի է հատկապես իր սպա ծառայություններով։ Ահա այսպիսի երանելի դրախտավայրեր։ Բայց ինձ ամեն լավ բան մի օր ավարտվում է։ Մեր եթերն էլ կամաց-կամաց մոտեցավ իր արդին։ Հյուգոն ասում էր, մարդ աշխարհ է գալիս որպես բնության մի մասնիկ և հեռանալիս կրկին վերադառնում բնություն։ Վարդանուշ, տարտսել կսեր, հաց նոր կուտես, հետևիցդ ամաները թավագի թե չէ մերը, թե չէ կնիկդ գեշ կլինի, մորդ պես։ Ցտեսություն։ Շատ է սիրում հարցին հողորմից։ Լավ մնացեք, լավատես ապրեք։